Ողջույն ձեզ սիրելի բարեկամներ։ Ուրախ եմ ձեզ այդ նորից այս ֆորմատով հանդիպելու համար եւ լավ է որ այս հնարավորությունը կա եւ ընդդերնված է։ Եվ այսօր մենք խոսելու ենք մեծ պահքի մասին, մեծ պահքի հետ կապված տարբեր տեսակի հարցերի մասին, որ երեկ ես գրեցի եւ դուք հարցերը գրել եք Facebook-ի իմ երկու էջերում եւ այսօր կփորձեմ պատասխանել ձեր հարցերին։ Ուրեմն եկեք նախ սկսենք աղօթքով որպիսի աստված մեզ օգնի եւ ողջնի, որպիսի խոնարհությամբ եւ իմաստությամբ խոսեն այդ խոսքերը, սխալបានեր չածվի եւ նաեւ մենք էլ այդ խոսքերը լսենք, հասկանանք եւ աստուծո պատվիրանների կատարողը դառնանք։ Օրհնիալ մեր Տեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինës ես, Սուրբ Երիցի անուն քո, եկես сей արքայություն քո, Երիցին կամք քո որպէս երկինës եւ երկրի։ Ազհաց մեր հանապազորը՝ ծուր մեզ այսօր։ Թող մեր, եվ թողում են սպարդիս մեջ, որպես եւ ողմ եմք թողում մերոց պարտապանաց։ Եվ մի տաներից մեզի փորձություն, ալբրքե ազ մեզի ճարը, Զիքոյ արքայություն եւ զորություն եւ բարգավիտի անսահիտ ընծ ամեն։ Տեր Հիսուս ողորմեա մեզ բոլորիս խնդրում եմ ինձ մեղավորից եւ բոլոր այն մարդկանց ովքեր լսում են այս այնագրությունը, որเปզի խոնարհություն ունենանք մեր սրտերի մեջ եւ ողնի մեզ քոչաշ մարդությունը խոսել եւ քո խոսքերի եւ Պատվինաների կատարողը դառնալ հարգոր եւ ոρθով եւ ոգով սրբո այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Սիրելի բարեկամներ, ես շատ ուրախացա որ այդ շաբաթա կրկրություն կամ մեծ բախքի նկատմամբ մեզ շատ շատ է պետք, մեզ իսկապես ապաշխարություն է պետք այսօր մեր ազգի համար այս շատ դժվար օրերին։ Ուրեմն այս կիրակի երեկոյան երեքան ժամերգությունից հետո թեկուս այս քիրակի կոչվում է բարեկենթան, բայց մեծ պահը սկսվում է եկիրակի երեքոյան, եւ այս քիրակին մեծ պահքի առաջի քիրակին է եւ վարակույրը փակ է։ Ձեզանից ոմանք հարցրել են թե երբ է վերջի հնարավորությունը հաղորդություն վերցնելու։ Եթե դուք սփյուրքում եք ապրում եւ փոկեր համայնք ունեիք, որտեղ պատարակ չկա, ապա նախորդ քիրակին վերջի հնարավորություններ, նախքան ցաղկազարդ բայց եթե դուք ապրում եք այնպես մի տեղ, որտեղ որ նայե վարթանանց տոննե տոնվում պատարակով, այսինքն ասենք հոկեյորական ունեք, գիտեք ինչի, որտեղ սփյուրքի շատ փոքր համայնքներում այդ այդ ծուխերը պատ հոկեյորականներ չունեն։ Ուրեմն վաղը 5-7-ի օրը վերջի օրն է, որ դու կարող ես գնալ եւ հարցություն ստանալ։ Որոշ եկեղեցիներում նաեւ շափատորը պատարակ կա, բայց շատ եկեղեցիներում չկա։ Ուրեմն եթե դեր չեք հաղորդվել Քրիստոսին, վաղը գնացեք պատարակի, զանգեք, իմացեք, թե Ձեր եկեղեցում ո՞ր ժամին է պատարակը եւ պատարակին մասնակցեք, որովհետեւ շատ կարեւոր տոն է, Վարդանան տոնը։ Երեք մենք տոնում ենք մեր եկեղեցում Սուրբ Ղևոնդի անց կանաների կա տոնը։ Վաղը տոնելու ենք Վարդանան տոնը։ Ինչու է սա կարեւոր, գիտեք, ժողովուրդ ջան, երբ որ ազգը ել չի հիշում իր մեծերին, երբ որ ազգը ել չի հիշում իր սուրբերին, Երբ որ ազգը դաթարում է հիշել եւ իր երեխաներին սովորացնեն իր հերոսների մասին, ապա մենք դառնում ենք խարնիճահանջ մի ժողովուրդ, մենք այդպես երկար չենք մնա։ Մենք պետք է վերականգնենք, մեր հայրերից ավանդվածը, մեր սուրբ հավatքը, մեր սրտերի մեջ ապրել եւ նաեւ հիշել մեր հերոսներին, սուրբերին եւ մեր ազգի մեծերին։ Քանի որ հարցերը շատ են, միանգամից սկսենք հարցերին, հա, որը բայց ալ ես առաջին հարցը ընտրել եմ մի հարց, որը որ նաեւ նախաբանի պես կլինի։ Գտնում եմ շատ ուրախալիս եկ այս մասը այս նախաբանի բասը, որով հետև խոսելու ենք հինգ բաների մասին, առանց որի եկեղեցու հայրերը ասում են, որ պահեցողությունը անընդունելի է լինում։ Գիտեք, լինում է այդպիսի մի բան, որ ասենք Մարթո աղօթքները անընդունելի են լինում։ Մարթը եկավ աղօթեց մի քանի բան եւ իրան թվում է թե Всё, Аствац ընդունես, լսես ու կկատարվի, բայց տեսնում եք, որ չի կատարվում, չէ? Նույնպես է լինում աղքի ժամանակ, որովհետեւ մարդը կարող է սխալ բանի համար պատպայի, ճար նպատակի համար պատպայի կամ սխալ նպատակի համար պատպայի կամ պարզապես դիետա պահի։ Ուրեմն խոսելու ենք հինգ բաների մասին հիմա, նախքան մնացած հարցերին պատասխանելը, առանց որի այդ պատասխանությունը, ծոմապահությունը անընդունելիալ լինում։ Նախ հարց հարցանք հարցը։ Խնդրում եմ առանց մասը նկարագրել։ Ինչ պետք է անել եւ ինչ չանել պահքի ժամանակ։ Այդ թվում նաեւ ասեք, ինչ ուտել եւ չուտել։ Շնորհակալ եմ շատ։ Ես առաջին անգամ եմ պահք պահելու եւ չգիտեմ ինչպես ճիշտ կատարել այն։ Նախ ուտեմ, նախ խոսեմ ուտելիքի մասին, բայց հետո կտեսնեք այս ամողջ զրույցի ընթացքում, թե ինչքան փոքր բան է այդ ուտելիքը եւ ինչքան շատ ավելի կարեւոր բաներ կան պահքի հետ կապված։ Սիրելի ժողովուրդ, նախ հիշեք մի կարեւոր բան պահքը պահպահելը կամ ծոն պահելը։ Իմիջիայլոց ծոնն ու պահքը գրեթե նույն բաներն են։ Ծոնը, որի ժամանակ մարդը ընդհանրապես ոչինչ չուտում, միան ջուրը խմում կամ ոմանք որոշ ժամանակով ջուր չեն խմում։ Ծոնը պահեցողության ավելի խիստ տարբերակն է, բայց երկուսն էլ պահեցողություն են, որովհետև դու քո անձը հետ էս պահում ճար բաներից, ճար ցանկություններից եւ նմարատի բաներից։ Ուրեմն պահքը դա հարաբերություն չի ձեր եւ ուտելիքի մեջ։ Երբ որ գալիս է պահքի ժամանակը եւ ես նայում եի հարցերի մեծ ամաստունությունը, կապված է ուտելիքի հետ կապված։ Ինչ ուտենք, ինչ շուտենք, ինչքան ուտենք, ինչքան շուտենք, ինչ ինչ սիրելի բարեկամներ, պահքը պահելը հարաբերություն չի ձեր եւ ուտելիքի միջև։ Պահքը պահելը հարաբերություն է ձեր եւ աստուծո միջև, մեր եւ աստուծո միջև։ Ու մենք պետք է նայենք, որ այս ամբողջի ընթացքում մեր հարաբերությունը ավելի մտերմանա աստուծո հետ։ Մենք ավելի լավ մարդ դառնանք, մենք փոխվենք ուրիշ տեսակի մտածողության մարդ դառնանք, որովհետև ավելի մտերիմ լինենք աստծուն, ավելի հաճելի լինենք աստծուն։ Էվենժան ժամանակ ծեր աղոթները կը լսվի, որովհետև Աստված Հերույա ճարմարտուծ եւ ինչպես առակների գիրքն է ասում, եւ Աստված մոտ է արթարին եւ լսում է նրա աղոթքը։ Ուրեմն պահքը առաջի հերթին հարաբերությունն է ծեր ու աստծո միջե դրամարեմ ես ձեզ հետ խոսելու հինգ բաների մասին, որոնց մասին ավելի ճիշտ խոսում է ղպտի եկեղեցու նախկին Սուրբ Միփ Մարտ Патриարք Շենուդա Патриարքը։ Այդ եկեղեցու այդ իր քարոզի անգլերեն սուբտիտլներով տարբերակը կա, եւ ես կդնեմ link-երից մեկում, եւ ձեզանից ովքեր որ անգլերեն գիտեն, կարող են լսել այդ քարոզը։ Շատ գեղեցիկ բաների մասին է խոսում Շենուդա Патриարքը, եւ խոսում է հինգ կարեւոր բաների մասին՝ ուտելիքի զատ որ առանց դրա ինքը ասում է, որ ցոլփային ասում են, որ պահքը անընդունելի անին։ եմ. Այսինքն դուք կարող եք սոված մնալ, քիչ ուտել, ձեր տամոքսը դատարկել եւ տանջվել դրանով, հա՞, բայց parzdi, որ այդ ամեն ինչը իզուր էր։ 40 օր պահ պահեցիք, բայց parzdi, որ այդ ամեն ինչը իզուր էր։ Զգուշ եղեք, որ հանկարծ այս մեծ պահքի ընթացքում հանկարծ այդպես չլինի։ Եվ շատ-շատ կարեւոր մի բան լինի դրա փոխարեն, որ մենք 40 օրյա պահքից հետո դուրս գանք փոխված օկուտներով, հոգևոր օկուտներով, աստուն ավելի մոտ հামারյա Սուրբ Մարտիկ, որ օկութով լինի։ Առանց օկուտի պահքան իմաստը իզուր ձեզ մի տանջեք։ Սուրբ Իսaac Սիրացին ասում է, որ եթե դու պահքես պահում, բայց քո հոգին չես սնում, դու այդ պահքը դիզուրա անցնում, դու դրանից ոչ մի հոգևոր օկուտ չունես։ Մենք պետք է շատ զգուշ լինենք, որเปզի ուտելիքների մի տեսակը չփոխարինենք մի ուրիշ տեսակով եւ անունը դնենք պահ։ Էդպես չի լինի, հա։ Գիտեք ինչի, որովհետեւ օրնակ Ամերիկայում եսպիսի տեսակի դիետակա, որ ոչմա վիգենտա է, վիգեն, да, վեգետարյանը չի, որտեւ վեգետարյանը պարզապես միս չն ուտում, իսկ վիգենը կենթանական ճակման որևէ կերակուր չին ուտում։ Հիմա նախ պատասխանեմ ամենապարս ու ամենագրեթե եւ կարեւոր եւ աննշան հարցին։ Բաղքի ժամանակ մենք բարզապես մեզ հետ ենք ահում այն բոլոր կերակուրներից, որոնք ունեն կենտանական ցագում։ Չենք ուտում սեղեն, չենք ուտում կարակ, պանիր, ձուկ, բան եւ այլն, բայց դուք զգուշ պետք է լինեք, որ հանկարծ դրա փոխարեն դուք չհագենակ ոչ կենտանական ցագում ունեցող կերակուրներով։ Օրինակ մարտը կարա մի 10 հատ կարտոշ կա ուտի եւ ինքը նույնիս չաղանա պահքի ընթացքում։ Դրա օկուտը ո՞ներ։ Պահքի համար առաջին նպատակը սեփական անձը սանձել սովորելն է։ Սեփական անձին տիրապետել սովորելն է։ Սա պահքի գրեթե միակ ամենակարևոր նպատակն է։ Մնացածը պատտվում են սրան շուրջը, մնացածը գալիս են սրանից։ Պահքի համար առաջին նպատակը սեփական անձը զսպել ու տիրապետել սովորելն է։ Ուրեմն գիտեք, ոստվաց չի ուզում սոված ստամոքսով մարդիկ Աստված ուզում է մաքուր սրտով մարդիկ։ Ուրեմն մենք էնպես պետք է անենք, որ այս պահքի ընթացքում մենք փոխվենք բոլորս։ Դառնանք ուրբ մարդիկ։ Մի անիծեք, մի բամբասեք, չարածած մի բարկացեք, եսասիրություն՝ մի արեք, աղաւություն՝ մի արեք, լոբազություն ու մեծ-մեծ խոսան՝ մի արեք, հատկապես սոցիալական ցանցերով։ Շատ զգուշ եղեք այս ամեջից։ Ուրեմն որոնք են այդ 5 բաները, որոնք որ պետք է անել պահքի ժամանակ՝ ուտելիքից զատ։ Եթե դուք ça check անում, ասում են եկեղեցու հայրերը, այդ ուտելիքից ձրկելը չի ոգնում ձեզ։ Ոչ մի օգուտ չունի, ի՞նչու ձեզ մի տանջեք։ Առաջի բանը, որ Պատրիարքն ասում ե, շենուդ դա դա է, Շենուդա Պատրիարքը, դա ապաշխարությունն է։ Սիրելի ժողովուրդ, պահքը կամ ծոմապահությունը առանց ապաշխարության չի լինում։ Ապաշխարություն գիտեք ինչ է նշանակում։ Բառացի նշանակումն է դառնալ եւ սքալ մեղկերի համար։ Այսինքն, նայել քո կյանքին, Տեսնես তো, ինչ եմ իմա դու ո՞նց ես ապրել, ո՞նտում ես քանդել, ո՞մ հետ եվից ես բամբասել, ի՞նչ մեծամտություն ես արել, ի՞նչ ես ասիրություն ես արել, ի՞նչ ագահություն ես արել։ Այդ ամենը տեսնելու ասել ես ի՞նչ կյանք եմ ապրել։ Ի՞նչ կարելի։ Քրիստոնյաային վայել չի, կամ ես քրիստոնյա չեմ եղել, ես ես ասեր՝ մի բան եմ եղել ու մարդը դառնում է փոխում է, է իր մտածողությունը ապաշարել հունարեն գրված ամետանոյա բառը որը բառացիորեն նշանակում է միտքը փոխել մտածողությունը փոխել ինչեւ հիմա դու անիծում ես իր ֆեյսբուքում ջղանացած ես մեկի վրա բան եւ այլն եւ քո պատճառով հազարավոր հոգիներ լայք են անում դա հիմա մի արա զգա որ դա սխալ բան է կամ նմանատիպ ուրիշ բան է Ուրեմն ափքը առանց ապաշխարության չի լինում։ Երբ որ մարդը չի ուզում դառնալ Քրիստոսին, երբ որ մարդը չի ուզում Քրիստոսի պատվիրաններով ապրի, այդ ափքը памиում ես, որ ի՞նչ անես։ Ինչի՞ համար ես ափքում, <a>առունդ ափք։ Մարդիկ ափք են ափահում, բայց եկեղեցի չեն գնում Կիրակի օրը։ Բայց Քրիստոսը պատվիրան տվեց, չէ՞, երբ որ ինքը Հաց Եվգինին փոխեց իր մարմինն եւ վարյանը առավրեց, ասեց՝ «Արեք, քերեք, սա իմ մարմինն է, սա իմ արյունն է»։ Ինչ ավելաց Եթե մամրտիկ չեն ուզում եկեvæցի գնան, ում հարցում ես ասում ես ինչի եկեvæցի չես գալիս, մեկը ասում ա աշխատում եմ, մեկը ասում ես զբաղված եմ, մեկը ասում ա հավես չունեմ, մեկը ասում ա խաշիեմ գնալու չգիտեմ ի՞նչ եմ անելու։ Այլ պահքը ᐸում ես՝ որ ի՞նչ անես, եթե դու չես ուզում գնաս Հիսուսին։ Ինչի՞ համար ես քեզ տանջում։ Ուրեմն պահքի ամենաառաջի նպատակը որ պետքա գնա զուգահեռ գնա պահքի հետ, դա ապաշխարությունն է ապաշխարելով է որ մենք մոտենում ենք Տերիսուս Քրիստոսին, այսինքն ցանկությունը ու իսկապես ապաշխարել։ Հիմա ես ձեզ ուզում եմ մի շատ կարևոր բան պատմեմ եւ խնդրում եմ որ հիշեք սա։ Դուք հիշու՞մ եք Հովնան Մարկարեի մարկարեությունը։ Եթե չէ, ապա այս պահքի ընթացքում կարթացեք։ Մի քաղաք կար Նինվե անունով, որ շատ մեծ կարևոր քաղաք էր էս քաղաքում মেঘկերը շատացել էին։ Եվ Աստված Հովնան անունով մի մարդ ու ասումա գնա այդ քաղաքը եւ ասա որ 3 օրից պետքա քաղաքը կործանվի, որովհետեւ ձեր মেঘկերը այստեղը սահ հասել շատացել են։ Հիմա մտածում եմ մարդ քաղաքը ի՞նչ মেঘեր պետք է գործի։ Ես ի՞նչ իմանամ։ Մեր հասարակության մեջ նայեք, մեկը անիծում է, մեկը գողություն է անում, մեկը կաշառքავերնում, մեկը խափում է, մեկը մեծամտություն է անում, մեկը եսասիրություն է անում մեկը կնոջնアダվաճանում, մեկը ամուսնունアダվաճանում, մեկը կախված է ինչ-որ բաներից, խաղամոլություն, չգիտեմ։ Մի խոսքով, մեղկերը շատացել է։ Այս մարդը հովնանը վերջի վերջո տարբեր բաներից հետո գնում է եւ քարոզում ասում է երեք օր եւ խաղակը պիտի կօգտանվի։ Խաղակի ժողովուրդը ասում են՝ «յո, այս ի՞նչ բան է։ Լրջությամբ են մոտենում այս քարոզին եւ որոշում են ծոն պահել»։ Ամբողջ խաղակը երեք օր ծոն ապահնում։ Նույնիսկ քաղաքի թակավորը ինքն է բանը քուրձ են հักնում, գիտեք քուրձը բան դժվար հակոսթա, քորա գալի բանը անում, ծակում է բանը, քուրձ են հักնում եւ վրեկները մոխիր են լցնում եւ նույնիսկ իրենց անասուններին ուտելիք չեն տալիս։ 3 օր սով բան են անում։ Ու Աստված բանա անում։ Մխիթարվում է այդ բանից, այդ բանը եբրայերեն բառ այդպես է գրված, էլի հայերեն թարգմանության մեջ գրված է, զղջում է, բայց եբրայերեն գրված է, որ մխիթարվում է, որ այսինչ լավ է, ժողովուրդը ծոնཔ་ էս բան։ Եվ չի կործանում քաղաքը։ Նրանք փրկվում են այս օմապապության պատճառով։ Հիմա ամենակարևորը պահը։ Խնդրում եմ այս մասը հիշեք, երբ ծոնապապության ունինվեի կամ պահեցողության մասին խոսեք, այս նախադասությունը հիշեք։ Մես բոլորից թվում է, թե Աստված փրկեց Նինվե քաղաքը, որովհետև նրանք ծոմ ահեցին, չէ, որովհետև նրանք չկերան 3 օր։ Չէ, այդպես չի։ Եթե դուք ուշադիր կարդաք Հովնան Մարկարեի Մարկարեության երրորդ գլխի 10-րդ համարը, այնտեղ գրված է այսպես. Եվ Աստված տեսավ, թե նրանք ինչ արեցին, եւ թե ինչպես նրանք հրաժարվեցին իրենց 4 բան, բաներից ճանապարհից, եւ դրա պատճառով չկործան չկործանեց խաղակը։ Աստված խաղակը չկործանեց, փրկեց նինվեին, ոչ թե որ նրանք ծոն պահեցին։ Այո, իհարկե, դան օգնեց նրանց տեսնել իրենց մեղքերը, այլ որովհետեւ նրանք հրաժարվեցին իրենց 4 բաներից։ Սիրելի ժողովուրդ, էսպայ ընթացք պահքի ընթացքում որ ասում են որ պահքը պետք է գնա ձեր այդ շուտը պետք է գնա ապաշխարելու ցանկության հետ Апа դուք պետքա ապահքի ընթացքում այդ ճուտելու է ծանրությունների ժամանակ, երբ որ դուք մտածում եք այս ամենի ինչի մասին, թե ինչի չեք ուտում, ինչիք ձեզ զրկում, բան, ինչու ինչպես մոտենալ ավելի աստուն, դուք կտեսնեք ձեր մեղքերը, եւ դուք պետքա հրաժարվեք այդ բաներից։ Ասենք ունեք ված սովորություններ, ված խասիատներ, չգիտեմ, ված բնավորության գծեր, մի բան է կանոն, որ չպետքի անեք, կարող է մեկը ծածուկ դավաճանում ա իր կնոջը, մեկը ամուսնունա դավաճանում, մեկը լաշարությունա անում, Մեկը ծույլ է, ես չգիտեմ, դուք պետքա հրաժարվեք այդ բաներից։ Եվ երբ որ Աստված է եսնում է, որ Մարթը հրաժարվում է իր չար բնավորությունից, իր չար բաներից, դրանով ավելի ամաքրում եւ Աստծո մոտիկա լինում մաքուր Մարթու։ Ուրեմն առաջի բանը, առանց ապաշխարելու բակը իզուր է եւ անընդունելի այսինքն եթե դուք որոշեք ապաշխարել դա նշանակում է դուք պետք է այստեղ ամեն իրաքի գոնե եկեղեցի գնաք ամեն իրաքի պատարակի մասնակցեք ալարկոտություն չանեք բան չանեք գնաք պատարակը սովորեք դուք պետք է եկեղեցու մեջ ապրեք այսինքն եկեղեցու կյանքով որովհետև եկեղեցինն է որ աստուծո ժողովուրդն է եւ այսպես ուրեմն առաջի բանը պատ, ապաշխարություններ Մի քիչ էլով հարցերի մեջ ապահով առության այդ կապված բաներ կա, այս արդեն խոսեցի թե ապահով առությունն ինչ է, բայց այլի այդ մասին մեկումեջ հարցերի մեջ կա եւ կանրադառնամ նորից։ Երկրորդ բանը, որ պետք է գնա պահքի հետ, դա աղքատներին կերակրելը եւ ողորմություն տալն է։ Սա կա շատ-շատ կարեւոր է։ Դուք պետք է սովորություն դասնեք, եթե ունեք գոնե մի քիչ հնարավորություն, մի քիչ գումար դրեք Միկո, որը որ դուք կկերակրեք աղքատին։ Մենք այսօր ունենք շատ զինվորների ընտանիքներ, որոնցտունը հայր չկա։ Հասեք, օգնեք, مخիթարեք, ժամանակ տրամադրեք։ Եկեղեցու հայրերն ասում են, որ եթե դու նույնիսկ უტելիք չուն, փող ունես, որ ինչ-որ մեկին տաս, այն უტելիքը, որ դու պետք է უტեիր ու հիմա չես უტում, այդ უტելիքը վերցրու եւ դուր աղքատներին։ Որմենս սա пахի-пахի երկրորդ նպատակն է, որpիսի դու քո უტելիքը և հնարավորությունը կիսեց աղքատի, ճունեվորի, անօթևանի հետ։ Արան սրա չի լինում, որտեղ պահը գնում է երեք բաների յետևից՝ պահք, աղոտ, այսինքն ծոմապահություն, աղոտ եւ բարի գործեր։ Սրան է կապված։ Ես ես ուզում եմ կարդալ Եսայի մարգարեության 58-րդ գլուխը։ Եվ տեսեք, թե Աստված ինչպիսի խստությամբ է խոսում։ Եվ թե ինչ է ասում պահքի ընդունելության մասին։ Որ դեպքում է որ Աստված ասում է ես ձեր հետ չեմ Որ դեպքում է որ Աստված ասում է դու կարող ես ին վրա ապավինել դրանից հետո, եւ որ դեպքում է որ ընդունելի է լինում պահքը։ Ձեզանից ոմանք հարցրել են հարցերի մեջ թե ինչ կարթանք Աստվածաշնչից այս ընթացքում։ Կարդացեք, հենց այսօր կարդացեք Եսայի մարգարեության 58-րդ գլուխը։ Ես քիչ հետո ես հարցի նորից կանդրադառնամ, բայց սա այնքան արդյիական է։ Մանավանդ բոլորովին հիմա լսում եք, ես կարդամ 58-րդ գլուխը Եսայի մարգարեություն այն ոմապապության մասին է։ Տեսեք Աստված ինչ է ասում։ Խնդրում եմ ու Ոժգին կանչիր եւ մի խնայիր Շեփորի պես բարձրացու զայնը Պատմիր իմ ժողովրդին իր մեղքերի եւ Հակոբի տանը իր անօրենությունների մասին։ Օր օրի ինձ ընդ քնտրում եւ ցանկանում ճանաչել իմ ճանապարները իբր մի ժողովուրդ, որ արդարություն է գործել եւ իր աստուծո իրավունքը զանց չի արել։ Ահա նրանք եկել են եւ իրավունք ու արդարություն են որոնում հապագում են մերձենալ աստծուն եւ ասում են այդ ինչպես է որ մենք ծոմփ այեցինք եւ դու չտեսար ձեր կանքների ենթարկեցինք մեզ եւ դու չիմացար արդ ձեր ծոմապահության օրերին ձեր ցանկություններն եք կատարում եւ քսկից պատճառով Եվ ես չպիտի լսեմ ձեզ։ Իսպեսի ծոմապապությունը չէ որ ես ընտրեցի։ Եվ ոչ էլ այնպիսի օրը, երբ մարդ իր անձն է տանջում։ Եթե պարանոցդ կորացնես սողակի նման եւ տակդ քուրձ ու մոխիր տարածես, այդ էլ սակայն չեմ համարի ծոմ եւ ընդունելի օր։ Այդպիսի ծոմապապությունը չէ որ ես ընտրեցի, ասում եմ Տերը։ Խանդիր անիրավության հանգույցը, խորտակիրքով վաճառական խարդախությունն ու բռնությունը, ներիր։ Ու արցակիր նեղյալներին եւ պատրիարքո բոլոր անիրավ մուրհակները։ Քաղցածներին բաժանիր քո հացը եւ Անոթեւան ահկատին տարքոտունը, եթե մերկ մարտ տեսնես հักցրու նրան, բայց քո ընտանիքի զավակին մի անտեսիր։ Այն ժամանակ այգաբացիպես պիտի ծավալվի քո լույսը եւ արագորեն պիտի հասնի քո ապակինումը։ քո արջևից պիտի ընթանակ ու արթարությունը եւ աստուцо փարքը պիտի, պիտի պահպանիքես։ Այն ժամանակ պիտի կանչես եւ Աստված պիտի լսի քեզ։ Ինչեւ դու խոսես, նա պիտի ասի՝ «Ահա, հասել եմ»։ Եթե դու քո միջից հերացնես խարտախությունը, ձեռնձկությունն ու տրտունջի խոսքերը, քո հացը հոժար սրտով քաղցածներին տաս եւ ճկավոր մարդկանց կը շտացնես, այն ժամանակ խավարի մեջ կը ծագի քո լույսը, քո խավարը կը վերածվի միջօրեի, քո Աստվածը ամեն ժամ քեզ հետ կը լինի։ Քո անձնս ցանկության հագեցում կստանա, եւ քո ոսկորները կլիանան ու կլինեն ինչպես ջրարփի պարտեզ, ինչպես աղբյուր, որից ջուրը չի պակասի։ Քո դարավոր ավերակները կվերաշինվեն, եւ քո հիմքերը մշտընճննական կլինեն սերندետսերունդ։ Դու պիտի հառնես ու կոչվես Փարսպապատերի փլատակները վերականգնող, եւ նրանց ճամփամիջյան դարուփոսները վերացնող։ Եթե ոդկդ հետ քաշես եւ սրբության օրը քո ուզածը չկատարես, զվարճության շապատները համարես աստծուն նվիրված եւ փարաւոր, ոդկը դուրս չդնես գործի համար շապատորերը ու քո べるանով բարկությամ ոչ մի խոսք չասես, այն ժամանակ կարող ես ապավինել ጢրոճը։ Նա քես կարաշնորթի դեպի երկրի բարիկները եւ իբրև սնունդ քես կտ կտա, քո հայր Հակոբի ժառանգությունը, քանզի ጢրոճ べるանը խոսեց այս։ Ամեն մի նախադասությունը ոսկի է։ Ամեն մի նախադասությունը մեր այսօրվա վիճակի մեջ է։ Մենք շատ ժամանակ ասում ենք աստուծով, աստված մեր հետ է, էս են կանելու, այն են կանելու, բայց տեսակ որոնք են այն պայմանները, երբ որ աստված քո հետ է եւ աստված քո սոված ստամոքսը չի ուզում։ Այդպիսի ծ옴 չի, որ նա ուզենա։ Նա ուզում է, որ մենք աղքատին կերակրենք, իրար սիրենք, տկարին չնեղենք, չբռնցկահարենք տկարին։ Նա ուսումնա բոլու, եթե մենք անոթեւան մեկին տեսնենք, մի տեղճ անենք այդ մարդու համար։ Նա ուսումնա սեր, նա ուսումնա ոչ թե սոված փոր, այլ մաքուր խոնար ու բարի սիրտ։ Նա ասում է, որ նույնիսկ եթե դու քո կո գլուխը կորացնես եւ քուրց հակնես, այսինքն ծոն պահես, դա էլ չի ընդթունի, եթե դու չես ուսումն հրաժարվել քո չար ճանապարներից ու փապկեցնել քո սիրտը ինչպես որ նինվեացիներն արեցին, նրանք հրաժարվեցին իրենց ճար ճանապարներից։ Ուրեմն երկրորդ բանը, որ գնում է պայցողության հետ, որը քսի ծեր պայցողությունը լինի ընդունելի, դա ի՞նչն է։ Բարի գործեր՝ կերակրել աղքատին, ներել նեղյալին, տկարին, հասնել օկնության, ուրանալ せփականանձը եւ նվիրվել աստուծո ժողովրդին նրանց օգնելու համար։ Առաջինն ապաշարություններ, երկրորդը սա է։ Երրորդ բանը, սիրելի բարեկամներ, որ մենք պետք է անենք, դա աղօթքներ։ Ես ներողություն եմ խնդրում։ Հերթականությունը կորցրեցի։ Աղօթքը պետք է լիներ երկրորդը, իսկ երրորդն է որ բարի գործերներ։ Ուրեմն երրորդ բանը որ պիտի անենք՝ աղօթքներ։ Դուք հիշում եք այն դեպքը, երբ որ աշակերտները Հիսուսի մոտ մի դիվա հարբերեցին, մի հայր իր երախայնել берել, եւ աշ, ներողություն աշակերտների մոտ ելեցին, եւ աշակերտները չկարողացան նրան բժշկել և հայրը խնդրեց Հիսուսին ասեց Տեր, օգնիրի մանհավատությանը։ Աստված ասեց ամեն ինչն հնարավոր է նրա համար, որ հավատք ունի։ Եվ բուժեց երեխային, եւ դևը նրան թողեց հոքին, այդ ամպիղս հոգին։ Եվ հիշում եք այդ երեքոյան աշակերտները Տեր Հիսուսին հարցրեցին, այդ ինչպես է որ մենք չկարողացանք բուժել։ Եվ Տեր Հիսուսը ի՞նչ պատասխանաց, հիշում եք։ Ասեց, «Այս տեսակը դուրս է գալիս միայն աղոթքով եւ ծոմապահությամբ»։ Ուրեմն դևերի տեսակներ կան որ դուրս են գալիս աղոտկով եւ ծոմապահությամբ։ Դրա համար եկեղեցու հայրերն ասում են, որ աղոտքն ու ծոմապահությունը գնում են իրար հետ։ Ուրեմն, ի՞նչ է նրան խորտ տալիս։ Ասում են, որ որปիսի դու հոգեոր օգուտ ստանաս, պահեցողության ընթացքին մեծ պահի ընթացքին ընդա, ավելացրու քո աղոտքների հաճախականությունը։ Եթե դու ընդհանրապես սովորություն չունես օրը գոնե մի անգամ աղոտես, Հիմա սկսի օրը մի անգամ աղոթել։ Առավոտ ելար լվացվեցիր, գնա մի անկյուն կոտան մեջ, ծնկի արի կամ նստի կամ ոդքիեր մի միկեր։ Աղոթի, աղոթի Փարք Թուրքոաստուն, սովորի հայրմերը ու քո սրտից խոսիր քո Աստծուն։ Զղճակո մեղքերնի համար։ Եթե չգիտես ինչ ասես, ասա Տեր, ինչն եմ սխալանում։ Օկնին ինչ տեսնեն իմ սխալները։ Ես ինձ լավ մարդ եմ համարում, ոնց որ թե ոչ մի պատবান չեմ անում, բայց ես չեմ տեսնում իմ ագաությունը, իմ մեծամտությունը, իմ փարասիրությունը։ Էս օկնին ինչ տեսն Աղոթքը սրտի խոսքից, խորքից, խոսք է Աստված։ Գիտեք, արաբերեն աղոթել բառ նշանակում է քաջալելվել։ Երբ որ դու աղոթում ես, դու քաջալերվում ես, որովհետև դու տեսնում ես, որ դու մենակ չես։ Աղոթքը դա հարաբերությունն է քո Աստծո հետ։ Դուք երբ որ աղոթում եք, դուք զգում եք այդ քաջալերանքը։ Դուք երբ որ աղոթում եք, դուք զգում եք, որ դուք ամբողջ իեզերքի, արարչի հետ հարաբերության մեջ եք եւ նա ուշադիր լսում են ձեզ եւ դուք այդ նույն ուշադրությունը տալիս եք ձեր աստծուն որովհետեւ աղոթքի մեջ ամենաառաջի բանը ուշադրությունն է չպետք է ողնես որ միտքը թափարի այսո այն կո դա այնքան հեշտ է անել այսինքն միտքը թափարելը պետք է բռնես դրաмар պահես միտքը եթե գնացես կոմենկոմ նորից վերցնես հետ բերես աղոթքի մեջ ամենաառաջի բանը ուշադրությունն է ուրեմն Բայց ողուսյան մեջ ուտենիկից բացի առաջինը ապաշխարություն, առանձ դրա անտունելի չլիննու ողուսությունը, եթե դու չես ուզում գնաս Հիսուսին մոտ եւ իր падվիրաններին կատարես ու հնազանդվես Հիսուսին, երկրորդը աղոթքը, երրորդը բարի գործերը կերակրել աղքատին։ Չորրորդը աստվածաշնչյան ընթերցումներն են։ Հոգեվոր մտածումներ եւ աստվածաշնչյան ընթերցումներ։ Եթե դու ապաշխարում ես, եթե դու գնում ես դեպի Հիսուսին եւ ուզում ես ի հետ ավելի մոտ լինել։ Аպա քո մեջ պետք է լինի մի, մի անհատ ցանկություն, աստվածաշունչը ճանաչել, սովորել, ժողովրդյան դրեք ու կարդացեք։ Շատեր այդ հարցերի մեջ հարցրել եք թե ինչ կարդանք։ Դրեք օրնակի ամուրջ, ամեն մարդ պետք գոն է գոնե 4 ավետարանները կարդա։ Դա նոր կտակարանից է, նոր կտակարանը կտակա, կտակա, աստվածաշի չի մոտարափես այս վերջի մասերն են։ Կարող եք նա, բացեք մի ցանկ ուսումնասիրեք բանը հին գտականից սաղմոսները կարդացեք եթե ձեր աստվածաշունչում կա սիրակի գիրքը սիրակի գիրքը կարդացեք որովհետև ընտիր խրատներ են կյանքի մասին երրորդ գլուխը կարդացեք ձեր երեխաների հետ սիրակի գրքի տեսեք ի՞նչ խրատներա տալիս ծնողներին հարգելու ու պատվելու համար կարդացեք առակաց գիրքը որովհետև առակազ գիրքը նորից էլի ընտիր խրատներ են այս կյանքի մասին։ Դուք կտեսնեք այդ գրքերը կարդալուց, որ դուք նինչե այմ շատ սխալներ եք արել, և դուք այդ սխալները ճանելով դու ես ավելի կպաշտանեք։ Հետո չեք ասի, բայց ինչի աստված թողեց սենց անենք։ Բայց ինչի աստված թողեց այնց անենց անենց անենք։ Դուք կտեսնեք, որ աստված ասում որ ամեն մարդուտուն այդ մի բեր, ամեն մարդուտուն այդ սեղան մի մտի, մեղավոր մարդու հետ գործի մեջ մի մտի, որտեղ նրա նպատակը ուրիշ է։ Եվ դուք կսովորեք զգուշանալ այս կյանքից եւ ձեր կյանքերից եւ ավելի շատ աստուծո հետ ապրել։ Ուրեմն չորս ավետարանները կարդացեք, սաղմոսները կարդացեք, հնգամատյանը կարդացեք, օրինակ צלնդոց գիրքը, որ, որ աստվածաշնչի ամենաառաջին գիրքն է։ Տեսեք, աստված ինչպես ստեղծեց աշխարհը։ Էտես, էսեք, ուր էր մարդը, ինչի համար մենք եկանք այս ճիճակի մեջ։ Կարդացեք երկրորդ օրինաց գիրքը, որտեղ որ աստված patviranները տալիս, խրատները տալիս, որոնցից միչե՞ն է մենք շատերը փանում ենք այսօր եւ պետք է պահել։ Եվ ի միջալույց Հիսուս Երևի մտածում էր երկրորդ իր պատեցողության ընթացքում Շենուդա Պատիրարն ասում է որ հնարավոր է որ նա մտածում էր երկրորդ օրինաց գրքի 8-րդ գլխի մասին որովհետև երբ որ Սատանան եկավ նրան փորձելու եւ ասեց ինչու է սոված մնում հիշու՞մ եք Հիսուսը 40 օրից ոམ་ապաությունից հետո սովեց, չէ՞ Սատանան եկավ նրան եւ ասեց ինչի՞ է սեղվում ինչի՞ է սոված մնում աստուծո որդի ես միបាន ասա այս քարերը հաց կդառնան Եվ Հիսուսը երկրորդ օրինաց գլխից է մեջբերում անում 8-րդ գլխից, ասելով, որ Մարթա ապրում է ոչ միայն հասیف, այլ ամեն խոսքեով, որ ելնում է Աստծո բերանից։ Եկեք այդ 8-րդ գլուխը կարդանք եւ տեսնենք, թե ինչքան կարեւոր է եւ հատկապես ինչքան կարեւոր է մեր այսօրվա կյանքի համար, երբ որ մեր ազգը գնում է այսպիսի դժվար օրերի միջե։ Ա, ձեզանից ոմանք հիմա ինձ գրում են, որ Աստվածաշրջի գրքում չկա Սիրակ։ Իրեւի՞ բարեկամներ, եթե ձեր Աստվածաշունչը չի տպագրված հայրակելական եկեղեցու կողմից։ Այնտեղ Սիրակի գիրքը չկա, որովհետև այն բոլոր Աստվածաշունչերը, որոնք որ տպագրված են ըստ բողոքական կանոնի, այդպես է կոչվում՝ մի վիրավորվել եք, եթե ձեզանից ոմանք հայրակելական եկեղեցու զավակներ չեք։ <a>Ապա այտ Աստվածաշնչերում ոչ միայն Սիրակի գիրքը չկա, նաև Տոբիթի գիրքը չկա, նաև Մակաբայացվոց գրքերը չկան, մի քանի գ իսկ այն կանոնը որն օգտագործում է հայ առաքելական եկեղեցին հրոմեական կաթոլիկ եկեղեցին եւ մյուս ուղափար եկեղեցիները այդտեղ կան սիրակի գիրք եւ մի քանի գիրքեր ավել, որոնք նույնպես սուրբ գիրք են։ Հին ինձ ասում են Զեզանից ոմանք, որ Զեզան Ձեր Աստվածաշունչը տպագրված է Վազգեն Արաչինի հրամանով 1990, չգիտեմ, որ թվականներին կամ 80-ական թվականներին, բայց դուք չեք հստակեցնում, արդյոք դա միայն նոր կտակարանն է, թե ամբողջ Աստվածաշունչը, որտեղ եթե նոր կտակարանն է, այնտեղ սիրակի գիրքը չի լինի։ Եթե չկա, այն կարող եք փնտրել ինտերնետում։ Եթե ուզում եք գիրք առնել, ապա գնացեք մտոկա գնացեք 마이라ทուրսուր պեճմիасնի գրախանութ կամ եթե Երևանում եք գնացեք Ամիրյան փողոցի վրա գտնվող հոգևոր գրախանութը պրոսպեկտի մոտի massնա եւ այնտեղ գնեթ մի հատ աստվածաշունչ որտեղ կան աստված չի բոլոր գրքերը հիմա եկեք կարդանք բանից 8-րդ գլուխը որտեղ խոսվում է անապատի փորձության մասին, 5-ը տականում։ Սա այն ժամանակն է, երբ որ Մովսեսը հрья ժողովրդին դուրս էր բերում Եգիպտոսից եւ նրանք անցնում էին անապատով։ Եվ տեսեք, Աստված ինչա ասում նրանց, եւ Հիսուսը Տեր Հիսուսը այդ նույն խոսքերից մեջ վերում է անում, երբ որ Սատանան էր նրան փորձում։ Երկրորդ օրենք, 8-րդ գլուխ։ Տեսեք, որ կատարեք ձեր հautoloadացին բոլոր պատվիրանները, որ պեսի ապրեք, բազմապապկվեք։ Մտնեք ու ժառանգեք այն երկիրը, որ Տերը երթվեց տալ մեր հայրերին։ Հիշիր այն ամբողջ ճանապարհը, որով Տերը քեզ առաջնորդեց աստանապատի միջոցով, որเปզի քեստանջելով փորցի ու իմանա թե ինչ կա քո սրտում, թե պահում ես նրա պատվիրանները, թե ոչ։ Նա տանջեց քեզ, սովահար արեց, կերակրեց քեզ մանանայով, որին ծանոթ չէին, եւ որին ծանոթ չէիր, եւ որին ծանոթ չէի նաեւ քո հայրերը, որเปզի ձես ցույց տա թե մարթը միայն հացով չէ որ ապրում է, այլ մարտն ապրում է նաև այն ամեն խոսքով, որ ելնում է Աստուծո բերանից։ Ուրեմն երկրորդ օրինակ 8-րդ գլուխը հատկապես սովորեց իրենի բարեկամներ, դա շատ օգտակար է։ Եվ չորրորդ բանը, որ ուրեմն երրորդ չորրորդ բանը, որ ասեցի, Աստվածաշնչյան ընթերցումներ, որ առանց դրա մարթու պահը չի կարող լի արժեք լինի։ Ինչ սովորեցիք մինչև հիմա, բացի ուտելիքից։ ਉտելիքի պատեզողությունը անօկտակար է, եւ չի իntում, եթե չկա ապահճարություն, եթե չկա աղոտ, ավելի շատ աղոտքան թե դու անում ես սովորաբար, եթե չկա բարի գործեր կերակրել աղքատին ու հասնել նեղյալին, եւ եթե չկա աստվածաշնչի մասին աստուծո խոսքի եւ պատվիրանների կատարում եւ ընթերցում։ եւ 5-րդ ամենակարևոր բանը եկեղեցու հայրերն ասում են, որ փորձեք Ձեր մեջ տեսնել բնավորության մի գիծ, որ դուք ճունեք։ Ասենք, ասենք անհամբեր են, կամ չափազանց զայրույթի չափածնով բարգած կոտեմ, կամ նախանձեմ, կամ ագահեմ, հա, ասենք վերցնենք անագահությունը։ Ես ասում եմ, փորձեք վերցնել մի բան, եւ դրա առակերությունը ո՞ն բան, է, բանը, բարեգործություն, չէ՞, դամ մի մի վերցրեք մի առակինություն, որ դուք ճունեք, հա, ասենք համբերություն։ Եվ այս պահքի ընդհացքում հատուկ աշխատեք դրա վրա՝ ուտելիքիից որ ու զուգահեռ, որը ուտելիքից հրաժարվում են։ Օրինակ՝ մարդը կարող է ասի, «Ես անամփելեմ, ես պիտի համբերեմ սովորեմ»։ Իմ միակ նպատակն է այս պահքի ընդհացքում ավելի շատ համբերել կամ ավելի շատ խոնարվել կամ ավելի շատ հեզ լինել սովորել։ Եկեղեցու սուրբ հայրերը իրենց փորձից ասում են. «Վերցրեք մի առաքինություն այս պահոջ շրջանին և աշխատեք դրա վրա»։ Այսինքն դες մարզեք այդ առաքինությունը լավացնելու վրա։ Եվ զգուշ եղեք, ասում են։ ասում են զգուշ եղեք, որ երբ որ, որ պահոց շրջանը վերջանա, այդ առաքինությունը դուք չկորցնեք հանկարծ։ Այդ առաքինությունը մնա ձեր հետ եւ դուք լինեք ավելի սուր տեսակի մարդ։ Եվ դա մնա, որովհետեւ նրանք բոլորն են ասում են, որ այս պահոց շրջանը պետքա օգուտ բերի մեր կյանքերին։ Հենց այն է, որ մենք մեզ զրկում են կտելիկից մենք պետքա ուրիշ տեսակի մարդ դառնանք ավելի լավ տեսակի մարդ դառնանք դրա համար վերցրեք մի առակինություն որ դուք ճունեք ասենք կարողա շուտ եք բռնակվում կամ ভান դրա ասենք դուք շուտ բռնակվող մարդ եք ճիշտ է որ ասեմ ես ելեմ շուտ բռնակվող མ་տես լիքը բաներ ունեմ աշխատելու վերցրեք մի առակինություն ասենք հեզություն կամ մի բան մեկը քեզ կծու խոսքա ասում թթու խոսքա ասում ասա լավ կուլտան հիմա աշխարի վերջը չի պագոներս էլ չեն ընկնի պագոներ չկա իրականում հա Ոչինչ, եթե իր ամեջ ծնվեց, բան, ես կաղոթեմ, հանուն Հիսուսի կհամբերեմ, հանուն Տեր Հիսուսի կհամբերեմ, իրեն եմ ցալիս։ Ուրեմն վերցեք մի առաքինություն եւ աշխատեք դրա վրա, որպիսի այդ այդ առաքինությունը մնա ձեր այդ ամբողջյանքի ընթացքում։ Ժողովուրդ ջան, այս բաները որ մենք անենք, չեք պատկերացնի եւ մեր կյանքում ի՞նչ փոփոխություններ կլինեն, եւ մեր ազգի մեջ այս դժվար օրենին ի՞նչ փոփոխություններ կլինեն։ 10 արثار մարդու աղօթքը հերիք էր, որ քաղաք Սոդոմ եւ Գոմոր քաղաքները չկործանվեին։ Դուք հիշում եք, երբ Տերը եկավ Աբราհամի մոտ։ Տերն ասեց Աբราհամին, եթե 10 արثار է լինի, չեմ կործանի այդ քաղաքները։ Իսկ մենք այսօր մեր հայրենիքի կեսն ենք կորցրել։ Մենք ça պետքա նայեն որպես մեծ նախազգուշական նշան։ Չարություն շատ կա մեր հասարակության մեջ։ Պիտի հանենք, պետքա հեզություն սովորենք։ Նույնիսկ փողոցում իրար ժամը հարցնում են, բਾਰੇ ձեզ ներողություն, կներեք, չեք ասի ժամը քանիսն է։ Իրար սիրով պետքա վարվենք, իրար պետքա հասնենք, ոչ մի բան չպտի անենք։ Պատկերացրեք, եթե հիմա ունեք ես նայում եմ բավական հարյուրավոր մարդիկ նայում են այս զանգագրությունը եւ շատերն էլ երևի հետո կլսեն։ Պատկերացրեք, եթե մենք բոլորըս փոխվենք։ Ոչ թե միայն ծոն պայենք ու էդ գնակորի, պախ պայենք ու դա գնակորի, այլ ես հինգ բաները անենք եւ մեր ազգի մեջ լինեն հազարավոր իսկապես սրբության կյանքի ապրող ձգտող մարդիկ, իսկապես Քրիստոսին ձգտող մարդիկ, ովքեր որ Facebook-ում մի բան գրելուց առաջ, մի հատ եսասիրական տեսեք-տեսեք սելֆի անելուց առաջ կմտածեմ, որ ես ինչ եմ անում, ախր, այս չի կյանքը։ Ապրելը սա չի, չի կարելի անասունիպես ապրել, այլ մարդուպես, աստուծոկեր par-ով նմանությամբ ենք ծերծված։ Պատկերացրեք թե ինչ օքուտ կբերի այդքան հազարավոր մարդկանց աղոտը մեր երկրին, մեր կյանքերին, մեր բակերին, մեր տներին, մեր ընտանիքներին, ինչքան կապենան սերը, ինչքան աստված կասի այդքան մարդու, ահա հասել եմ, ինչ դու դեռ աղոթում ես, ինչպես որ կարդացինք Եսայի Մարգարեության 58-րդ գլխում։ Երևի շատ կարդացեք այդ գլուխը, ժողովուրդ ջան, ու դու կտեսնեք թե ինչա պետք անել, ու դու կտեսնեք թե ինչքան փոքր mass-ը ես ամեն ինչի մեջ ուտելիքից հրաժարվել է ինչ ուտենք ինչ չուտենք քիչ керек համով բամիկ керек օրինակ դանիել մարկարեն որ երեք շափած պահ պահեց բան իր մարկարեյանի մասի ասումա ես չթողեցի որ ոչ մի համով ուտելիք մտնի ին բերանը գիտեք ինչի է այդպես ասում որովհետև եթե որ ուտելիքը համով է դու սկսում ես շատ ուտել որովհետև լիքը պահքի կերակուրներ կան որ իսկապես շատ համով են դու կարաս լավ ուտես լավ կշտանաս Այս միューズ բաներն է որ խոսեցինք այդ ամենակարևոր բաները առանց որ որի պահը ընդունելի չի լինում։ Այդ ոչ մի բանն էլ չանես։ Ուրեմն փորձեք, ինձ անել, օրինակ սուրֆերից մեկն ասում էր, երբ գալիս է տուն, քեզ վարժեցրու չասել, այսինչ բանն եմ ուզում, ասենք, չգիտեմ, այսինչ ուտելիքը սարքի, որտեղ կան <li>պահկի կերակուրներ, որ խոսիրած կերակուրներից են, հա։ Միասակնոջը դա այսինչ բանը սարքի է, էսօր ուրիշի համար։ Ինչը սարքի, կսարքի։ Կարա կաղնեն մի քիչ քիչ գցեք, ավելի քիշկուտեք, հետո եկեք եւ ձեր ժամանակը միտքը զբաղեցրեք այս 5 բաներով, որից մասին խոսեցի առանց որի եկեղեցու սուրբ մարտիկ ասում են, որ պահը անընդունելի է եւ դուք եք դա կարթացիկ Աստվածաշնչի մեջ։ ապաշխարել, աղոթել ավելի շատ, ահկատներին կերակրել ու բարի գործեր անել, նեղյալներին օգնել, մեկը շորջունի շոր հացրեք, օգնեք։ Աստվածաշնչյան ընթերցումներ եւ Վետրեք ունի կամ երկու առաքինություններ եւ ձեզ մարզեք այդ առաքինությունները ձեր կյանքի մեջ զարգացնելու համար։ Ժողովուրդ ջան, սա այդ ընդհանուր հարցի պատասխանն էր։ Հիմա կփորձեմ ավելի արագ-արագ անդրադառնալ մնացած բոլոր հարցերին։ Պահքի ժամանակ սոց ցանցերից կարելի է օգտվել, սուրճ, շոկոլադ կարելի է օգտվել խմել։ Ժողովուրդ ջան, մարդիկ սոց ցանցեր են մտնում, ասենք, Facebook տարբեր պատճառներով։ Ո՞մանակ են դեռ փնտրում են աստուцо խոսքը։ Ո՞մանակ մտնում են այնտեղ, որ պարզապես մարդկանցից פארք կստանան, մի հատ երկու հատ սելֆի դնեն, որpիսի իրենց ընկերներն ասեն, այսինչ լավն է, այսինչ լավն է, այսինչ սիրուն է։ Ամոթա, այդքան մարդ ինքնասիրահարված չի լինի։ Եթե դուք ցենս բաների համար եք մտնում սոսցանց, եթե դուք մարդկանց անիծելու ու բողոքելու, չգիտեմ, նվնվալու համար եք մտնում սոֆտ սոցցանց, մի արեք։ Էսի ծես ոչ մի օգու չի տալու, այլ հակառակ, ձեր մի մասը Ուզելանդի մակուրքյանք ապրի այն մյուս մասը սցենարույያ բան անի ունակ ես իմ սոցցանցից հանել եմ իմ բոլոր ընկերներին ովքեր որ անեցեն գրում ովքեր սելֆի են անում նույնիսկ մեկ կարողա ընկերներ լինենք իրար այդ բայց ես չեմ հետևում ձեր էջին որովհետև ինքս չեն հետա կրկրում ձեր սելֆիները դա ինքնասիրה հարվածությունն է իսկ Տեր Հիսուսն ասումა ով որ ուզում ա իմ հետից գա ուզում ա ապաշխարի թող ուրանա սեփական անձը վերցնի իր խաչը իր տարապանքը իր դժվարությունները եւ հոժարությամբ հոժարությամբ գամ յետևից որոման դուք որոշեք ո՞ր ցանկ ինչի համար է գնում բայց ընդհանրապես երևի իմանալով թե ինչքան կեղտ կա սոցցանցում աշխատել չմտնել դա ոչ մի լավ բան չի বেরում շոկոլադ և սուրճի մասին եթե շոկոլադը կաթուվ է իհարկե պետք չի առանց կաթի շոկոլադ կա ես չգիտեմ բայց էլի դուք ձգտում եք ձեր սիրած բաներին աճկից սուրճ օնակ կարող ք հրաժարվել սուրճից այս մեծ պատահտակում մարտը առանց սուրճի էլ կապրի մարտը ապրում է աստուծո խոսքով ոչ թե սուրճով ու շոկոլատով Հիվանդությամբ պատճառով թույլ եմ ու դեղեր եմ խմում։ Ինչպե՞ս կարող եմ ողք պահել։ Եթե դուք հիվանդ եք եւ դեղեր եք խմում, դուք ամեն մեկը դուք փորձեք ողքը պահել այն խստության, որ դուք կարող եք անել։ Լավ, ուտենիկը մի քիչ քչացրեք, կչ բայց ձեր կյանքում պահեք այն 5 բաները, որոնց մասին ես խոսեցի ապաշխարություն, ավելի շատ աղոթել, ահկատին կերակրել, բարի գործեր անել, նեղյալին հասնել, աստվածաշնչյան ընթերցում ու եւ վերսեք բնավորության մի գիծ, որ դուք ճունեք, որ լավ է, առաքինություն է եւ աշխատեք դրա վրա։ Հղիներին, հիվանդներին չի պահանջվում այդ խստության պահը պահել։ Հաջորդ հարցը։ Խնդրում եմ ասացեք, եթե մեր քողքին գտնվող անձինք չեն գիտակցում իրենց մեղավոր լինելը եւ չեն ապաշխարում, Եթե մենք ենք աղոթում նրանց համար մեղկերի թողուսուն խնդրում տիրոջից, նրանք կներվեն, կբուժվեն հոգեոր կորուսունից, թե նրանց անձը, թե ինքը պետք է գիտակցի իր ողավոր լինելը եւ ապաշխարել։ Սա շատ դժվար հարց է, իրոք բարեկաններ, բայց պատասխանը կայ վկում եկա։ Մեզանից շատ շատեր այս կյանքում շրջապատված են այնպիսի մարտկանցով, ովքեր Հիսուսին չեն ճանաչում, չեն սիրում ապաշխարել, սիրում են մեղկով ապրել եւ իրենց համարում են մը լավ մարդիկ։ Նրանք շատ բան են դա, հպարտ մի տեսակ մարդիկ են։ Բայց ինչ իմանաս, Աստված մեզ դրել է իրանց կողքը մեզ ասելու չի նշանակում, որ մենք ենք լավն են։ Կարող են նրանք մեզ այնց, այնց ավելի շատ երկինք հասնեն։ Բայց մենք ասելովի նկատի ունեմ մարդկանց, ովքեր ձգտում են տեսնել իրենց սխալները եւ սքալ այդ մեղքերի համար եւ ապաշխարել։ Տեսակ աստուծո խոսքը ինչ է ասում։ Հակոբոս араքյալը գրում է, որ եւ հավատով եղած աղօթքը կփրկի հիվանդին ուտերը նրան ոդկի կկանգնեցնի եւ եթե մեղք գործած լինի այդ նրան պիտի ներգի։ Սա նշանակում է որ եթե դուք համբերությամբ ամիսներով, տարիներով, せփականանձը ուրանալով, սուրբ կյանք ապրելով որ ձեր աղոթքը լսվի, հավատքով աղոթեք ձեր ազգականի համար, սա կարող է տարիներ տևի։ Սուրբ Մոնիկան, Օգոստինոս հայրապետի մայրը, իր տղայի համար աղոթում էր 20 տարի։ Այդ պատմությունը կարդացեք 20 տարի հետո Օգոստինոսը որ շատ ուրիշ տեսակի մարդ էր։ Սուրբ դարձավ եւ այդ տարձավ, մարդը դիրք գրեց, որի վերնագիրն է Խոստովանություն։ Ինքն է գրում այդ գրքի մեջ։ Շատ հրաշալի գիրք է կարդալու համար։ Ուրեմն Սուրբ Մարտու աղօթքը, Խոնար Մարտու աղօթքը Աստված լսում է եւ ասում է եւ հավատով եղած աղօթքը կփրկի Հիվանդին, որովհետեւ այդ մարդիկ, ովքեր Տեր Հիսուսին չեն ճանաչում, նրանք հիվանդ են իրենց ղրկերով, չէ՞։ Մենք էլ ենք հիվանդ մեր ղրկերով։ Մեկը եսասերա, մեկը նախանձա, մեկը ագահա, մեկը փարասերա, մեկը լոպ Բայց եթե դուք հավատքով աղոթում եք, չգիտեմ, ձեր մամայի համար, ձեր եղբոր համար, ձեր անուսնու համար, ձեր կնոջ համար, այդ մի օր պատուղ է տալու։ Մի օր, ես չգիտեմ, նայած ձեր սրբության եւ նայած իրաց հիվանդության, որտեղ գիտեք, տարբեր հիվանդություններ, տարբեր աստիճաններով են, տարբեր ժամանակի են բուժվում։ Հիվանդություն կա, որ պետք է մի հատ մի երկու տեղ էս խմում ասպիրին բան, շուտ անցնում է։ Հիվանդություններ կա, որ ամիսներով չի անցնում, մինչիկ ամ տարիներով տարապում են հիվանդությաններ <li> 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 և երբ է որ բժշկությունը ստացվում է դու կտեսնեք դու պետք է ինքնականանձը ուրանող եւ ձեր խաչը կրող գործեր բարի անեք որբիսի ավելի մոտին է կաստուն եւ նաեւ առակաց գրքում այսպես մի խոսքը ասում է Աստված հերոյ է անբարիշներից բայց նա լսում է արթարների աղոթքը ուրեմն իրո՞ք բարեկամներ եթե ձեր տնեցիները բարեկամներ այնկերները չեն ճանաչում աստուն ապա աշխալությամ կյանք չեն ապրում դու արթար կյանք ապրեք Դու կուրացեք ձեր սեփական անձը, գորում են, դուր մնացեք, լա ոչինչ բան չկա։ Եվ այլն բան արթարքյան կապրեք եւ արթարի աղոտքը աստուцо խոսն ասում է, որ կլ լսվի եւ մի օր բուժուն կգա իր համի համար։ Պետք է համբերել։ Կարելի է պահպալ առաջին եւ վերջին շափատները։ Դե եթե չեք դիմանում մնացած շափատները, գոնա այդքանը պահեք, բայց դուք ձեզ հարցրեք, բա մնացած շափատներին ինչու չեք կարողանում պահել։ Եղեք այդ ուտենիկից հրաժարվելը այս ցորձի մեջ ամենահեշտ բանն է։ Սովորում ես, վարժվում ես, եւ շատ հեշտ է դառնում, եթե դու կատարում ես այդ 5 բաները, որի մասին խոսեցինք։ Ցանկություն ապաշխարել, աղոթել, բարի գործեր անել, աստուцо խոսքը կարդալ եւ վերցնել մի arachnid-ը եւ ձեր վրա միշտ աշխատել այդ arachnid-ը սպայելու համար։ Ուրեմն երկու շաբաթ ապալը ավելի լավ է մի գուցե դրանից մի հոգևոր օգուտ կլինի, քան թե ընդհանրապես չփայլ։ Բայց զգուշ եղեք, որ հանկարծ դա չլինի պարզապես դիետա, կամ մի ուտելիքը փոխել մի այլ ուտելիքով, որովհետև Աստված, ինչպես եկեղեցու եկ հայրերն են ասում, սոված ստամոքս չի ուզում, այլ ուզում է մաքուր սիրտ։ Ուրիշ հատ։ Բարև ձեզ։ Կարելի է ապահպել առանց սննդամթերքից հրաժարվելով ով այլ օրինակ մցնելով ուրիշ սահմանափակումներ, չբամբասել, չչարախոսել եւ նաեւ նման մի այլ հարց կար ամեն տարիքի պահ կպայելուց ئنքան եմ կենտրոնանում ուտելիքի վրա, որ պահքի մյուս կողմը ավտոմատ երկրորդ պլան է մղվում։ Արդյունքում եսին պահած պահքից վերջում հիաստափվում եմ։ Այս տարի հակառակն եմ որոշել անել ուտելիքի վրա չֆիքսվել, parzapes քիչ ուտել, բայց պահել միայն ոգևոր բաղադրիչը։ Ինչ է կարծում, ընդունելի կլինի ընդունելի անողը իրոք բարեկամներ աստված է եւ լավ է որ փորձում եք նաեւ կենտրոնանալ ամենակարևոր բաղադրիչի վրա ապաշխարել աոթել ավելի շատ աղքատին կերակրելու նյերալին օգնել բարի գործեր այսինքն բան աստուծո խոսքը սովորել ամեն օր եւ աշխատել ձեր բնավորության վրա վերցրեք մի գիծ որ arachnution որ ճունեք եւ աշխատեք դրա վրա բայց գիտեք եկեղեցու հայրերը նաեւ ինչ են ասում Իրենք ասում են, որ եթե դու չես կարողանում ուտելիքը որոշոշափելի է, որ տեսանելի է, դրա վրա քեզ զսպես, քոախորժակ զսպես, քո անձին տիրապետես։ Բա դու ինչպե՞ս ես քո անձին տիրապետելու, երբ խոս որ խոսքը գալիս է համբերելուն, որ ոչ տեսնում ես, ոչ ոշոշափում ես, երբ որ խոսքը գալիս է չնախանձելուն, երբ որ խոսքը գալիս է աղաղունը զսպելուն։ Ախեր, այս բաները շատ դժվար են, ու դրանք Ո՞նց շոշափելի են, ո՞չ է տեսանելի են։ Այդ ուտելիքը մեզ ուտելիքը քիչ ուտելը մեզ օգնում է, այնքան որ օքեյ լինենք եւ մեզ զսպենք, մեզ տիրապետենք։ Այն ժամանակ մենք մեզ նվիրում ենք մնացած բաներին, որտեղ այդ ուտելիքի սովածությունը մեզ արդունա ապահում եւ մեզ միշտ հիշեցնում է, թե մենք ինչի ենք սոված մնում։ Բայց եթե քո փորը քոշ լինի, ուտելիքի վրա շատ չֆիքսվես, դու արդեն կմորոնաս այն մյուս բաների մասին կուզենս ֆեյսբուք մտնես սոցանց անես մի երկուտեսիլֆի անես նկարվես գցես ֆեյսբուք ես չգիտեմ ուրեմն հիշեք ամենակարևորը եթե դուք չեք կարողանում ձեզ զսպել շոշափելի մի բանի վրա որ կրամոլության վրա ապա դուք ինչպես պետք է ձեզ զսպեք ու տիրապետեք այնպիսի բաների վրա որ ոչ շոշափելի են ոչ տեսանելի են ագահություն նախանց ստախոսություն չբամբասել չանիցել չզայրանալ ահա որ տեսակի մեղքերի մեջ ընկնեն Ուրեմն այս բաները պետքա ձեր մտքի մեջ բայեք, բայց շատ գովելի է ու քաջալերելի, որ դուք ուզում եք կենտրոնանալ նաև N-5 բաների վրա, որի մասին խոսում են եկեղեցու սուրբ հայրերը եւ որի մասին էստեղ խոսեցի։ Հաջորդ հարցը։ Ասում են պետք է пахքը խիստ գախնի պահել։ Ինչ կասեք դրա մասին։ Կարևոր նախապայման է։ Եվ ապա նման հարց՝ պահքի ընդացքում առանձին օրերի, որպես շրջապատում բացատրություն չտաս թե ինչու էս հրաժարվում կենթանական ցագում ունեցող սնունդից ինչպես կարելի է վարվել։ Սիրելի բարեկամներ, սա շատ դժվար հարց է։ Ես էլ երբեմն այսպիսի հարցի հետ առընչվում եմ, եմ երբեմն երբ խոսել եմ նայվ հոկեվորականների հետ, օրնակ մի անգամ մեր համայնքում թաղում կա եւ այդ օրը պահեցողության օր է։ Գեղեցիկ-գեղեցիկ սեղաններ էին դրված եւ այլն բան, բայց եթե ես հոկեվորականին հարցրեցի, որպես խոստովանարարացի, հիմա ի՞նչ անենք այսօր պահոցորա բան, առանձին հարցրեցի, ոչ թե բոլորի ներկայությամբ։ Ինքս է արմենյան, գիտես ասացի, եթե հիմա գնանք այնտեղ ձևեր բանանենք, թեի չենք ուտում, բան չենք անում։ Վիրավորվելու ենesքան են մարտիք, որտեվ այս մարտիք։ Չգիտեն այդ ինչ բանա, իրանք վարժված չեն, հազարից 1 եկեղեցի են գալիս։ Ուրեմն պետքա ու երևի իրանց է ուտե։ Հիմա նայեք ինչ կա, նայեք օրինակ, որ ես իմ աշխատանքի տեղը իմ մտերիմներին, որ մենք միասին ենք միջճաշանում, ասում եմ, օրինակ, գիտեք, մեր եկեղեցում ամեն շորեք շաբթի եւ ուրբաթ օրերը, պահոծ օրեր են։ Ես իրենց ասել եմ, որ մի զարմացեք, եթե ես այդ օրը քիչ չեմ ուտում, ծածուկ եմ ասել, ստիփած եմ ասել։ Գիտեք, երբ որ Տեր Հիսուսը լեռան քարոզի մեջ խոսում է այս ցուցամոլության մասին, որ փող մի հնչեցրու, բան գիտեք, այնտեղ մի կարևոր նախադասություն ա ասում, որ որเปզի մարդկանց պահք պահող Չերևան, որเปզի մարդկանց բարի գործեր անող Չերևան, ամբողջ հարցը նրանումն է։ Դու ուզում ես, որ մարդիկ քեզ տեսնեն իբր պահպահող իբր ծոն պահող, իբր սուրբ, իբր բարի գործեր անող սաղին օկներ։ Գիտես ես, ես ինչեր եմ արել իրենց համար, բամ, բարդիկ ու ուզում են, չէ՞, որ իրանց տեսնեն։ Բայց եթե դու չես ուզում այդտիսին Երևան, դա է մեղքը։ Դու ուզում ես այդտիսին Երևան, որ պիսի մարդկանցից փարք կստանա։ Թե ո՞չ։ Դրանք հামার երբեմն մարդիկ ստիփված պետքա ասեն Ես պեմուններն էս միջան վայրը, որ այդտեղ օգու չկ չկա, որ ասես, հա, որովհետեւ տեսնում ես, որ բոլորը այնց կապած աշխարհիկ մարդիկ են, իրանց համար պահքի հետ բանը չի, դու էլ, չգիտեմ, ո՞նց ես հայտնվել այնտեղ շրջապատի մեջ, մի թեթև կեր, քիչ կեր, ցուս մնա։ Բայց եթե դու, ասենք, այնց մտերիմների մեջ ես, ո՞տան անդամները պետք է իմանան, որ հիմա մարդկությունը մտել է մի այնպիսի շրջան, որ պահոց շրջանը եւ սեփական անձը քննելու եւ սեփական անձը դիտապետելու շրջանա։ Դա պ Դուք եք գիտեք ինչ արեք։ Եթե դուք փոխվում եք ապաշխարության կյանքի, քիչ-քիչ, քիչ-քիչ ձեր ոկերներն եք փոխվեն, կամ նրանք ովքեր չեն ուզում փոխվեն, դուք ձեր կբերեք նոր անկերներ, դուք ձեր կբերեք քրիստոնյա անկերներ, ովքեր ձեր հետ կլինեն միաբան և բոլորն են իմ անում ողլապահօլ շրջանը, նույնիսկ եթե ձեզ հրավիրեն իրենց տուն, դու կգնաք իրենց տուն և կտեսնեք, որ եթե Միկտոր հաս պատի ուտեք, այդ էլ պահոս կերակուրեն։ Ձեր ընկերները պետքa լինեն Քրիստոսին նվիրված մարդիկ։ Ոչ թե քրիստոնյա մարդիկ, ովքեր ընդհանրապես աստվածաշունչից երկու բառ չեն կարող խոսան։ Այլ ձեր ընկերները պետքa լինեն Քրիստոսին հետևող մարդիկ։ Դու կտես մարդկանց տուն կանչի, դու կտես մարդկանց տուն գնացեք, դու կտես մարդկանց հետ մտերմություն արեք։ Այս մասին լիքը խրատներ կան աստվածաշունչում, այս մասին հատուկ մի քանի տեղեր խոսում է Պողոս Արաքյանի նամակներում։ Ումեն հուսով եմ որ այս հարցին կարողացանք պատասխանել։ Որիշ հարց Գասեք ապաշխարել պետք է անպայման տեր հայրին խոստովանելով, թե աղոթքի եւ ներում հայցելու միջոցով են ընդունելի է եւ կարելի արцоգ եկեղեցուց կիսած վառած մոմը ^{*} բերել տանը վառել։ Ասելի բարեկամ, եթե դուս էնց հարց եք տալիս, ես չգիտեմ։ Նախ առաջինը այդ մոմի հետ կապված ասեմ, որտեղի ուզում եք մոմ վառեք։ Ոզում եք տուն բերեք, ուզում եք բան արեք, բայց ի՞նչ կապ ունի դա։ Մի թե վառելով, չվառելով Ձեր համբերությունը ավելի շատանում է կամ կրճատվում է։ Միթե մոմը վառելով կամ չվառելով դուք ավելի բարի մարդ եք դառնում։ Միթե մոմը եկեղեցուց բերած տունը վառելով կամ չվառելով դուք ավելի քիչ եք սկսում նախանձել ուրիշներին։ Սրանք հեյչ կապչունեն մեր ներսի մասին։ Աստված ստեղանայում, ստեղ, ստեղ ոնց է քո սրտի դիրքը։ Հիսուսն ինչ ասաց։ Երանի հոգով, երանի սրտով մակուրներին, որովհետև նրանք են որ Աստուն տեսել են։ Հիսուսը ուզում է մաքուր, սրտով, բարի, խոնարհ մարդ, ուզում է գնացեք եկեղեցում ոմվարեք, ուզում է գնացեք եկեղեցում ոմ մի վարեք, ուզում է եկեք տունը վարեք, ինչ ուզում է կարեք։ Խոնարվել ու հեզություն սովորեք, սեփականանձը բան արեք, խոնարհելցնել ու ուրանալ սովորեք։ Իման ինչ վերաբերում ապա աշխարության։ Եթե դու խոստովանում ես, խոստովանել չի նշանակում ապա աշխարել։ Այո, դրանք մոտիկ իրար գաղափարներ են, բայց խոստովանել մեղքերը քանանային չի նշանակում ապա աշխարել։ Ապա աշխարությունը մտքի ուղղության փոփոխությունն է։ Մինչև իման ի՞նչ ես արել, կնոջը դավաճանել ես, խաբել ես, խաղամոլ ես եղել, ի՞նչ դեպի ինչ ասես, բադբաներ արել ես, բայց հետո մի օր դու զգում ես, որ սա սխալն է, չի կարելի անասունի պես ապրել, պետք է մարդու պես ապրել։ Ուղահայաց, աստուцоպատկեր, նմանություն, ու դու որոշում ես փոխել քո կյանքը, դա նշանակում է որ դու սկսում ես մտածել ուրիշ կերպ։ Դու սկսում ես նայել քո կատարած նեղքերին ու սկսալ քո կյանքի բոլոր սխալների համար ասես, «Իսկ ինչ եմ արել»։ Սրանից կաշարքեմ վերցրեմ, նրան զրկելեմ, սրան խափելեմ, սրան SMR-ի չարաշահելեմ այն դիրքը, որ աստված ինձ տվել է, ու դու լացում ես ապ աշխարել աշխարել բառը գրվում է առանց հ տարի դա աշխար բառը չի այլ աշխարել որ գրաբարում նշանակում է սքալ այսինքն դու տայ սարկոկյանքին իսկ ո՞նց ենք մենք տեսնում այս սքալները Ծոն պահելով, պահկի մեջ աղոթելով, խնդրելով Տեր Հիսուս օկներից տեսնել ինչն եմ սխալանում։ Մեկ էլ քեզ հաթա ցույց կտա, գույշողության մեջ կգա, որ դու ես ինչ օր էստ էս արել, եսին ժամանակ էս էս արել, դպրոցում ես էս արել, համասարանում ես էս արել, ու դու սկսում ես շշանալ, այս ո՞նց էմ ես մարքանցինս տարապանք պատճարել։ Ու դու շղճում ես, ու դու գնես քանայի մոտ սկսում ես խոստովանել, քոնկերներին ես ուզում պատմել մտերիմներին, ու ասել Տեր Հիսուս, ներիր ինձ, խնդրում եմ, բուժիր ապաշարությունը ամբողջ կյանքի գործ է ոչ թե մի խստովանության գործ։ Պարտադիր է արդյոք խստովանություն անցնել որևէ անձի մոտ, թե կարելի է ինքդ քո առաջ, առաջ աստծուն աղոթելու ժամանակ խստովանել։ Դու կարող ես աղոթքի ժամանակ ամեն օր խստովանում ենք աստծուն, բայց գիտեք Հակոբոս առաքյալի հիշում եք ինչի ասում, ասում է ձեր մեղքերը իրար խստովանեք, որպեսի ապաքինվեք։ Ձեր մեղքերը իրար խստովանեք։ Տեր դե Հիսուսն էլ աշակերտներին ասեց. Ոնոր կապեք երկնքում էլ կապված կլինի, ոնոր թողնեք երկնքում էլ թողված կլինի։ Գիտեք ինչու այսպես, որովհետև շատ հեշտ է, տունը ցնկի գալ և ասեն Տեր Աստված, ես երեք ժամ առաջ որը իմ կնոջը դավաճանեցի կամ սուտ խոսացի, կամ ագահություն արեցի կամ խաբեցի մեկին կամ մեկից կաշառվեց, այտ հեշտ է։ Բայց գնալ ուրիշ մարթ ու առաջ քեզ խոցելի դարձնել ու ասել ես ես ինչ բանն եմ արել ու զլացում եմ դրա համար էդ շատ դժվարա։ Դրա համար Հակոբոս Արաքյանն ասում ա ձեր մեղկերին իրար խոստովանեք։ Եվ Տեր Հիսուսը Արաքյաններին եւ Քանանաներին իշխանություն տվեց կապել եւ արծակել։ Դուք էլ է դա պետք է անեք։ Դուք պետքա փշրվեք, պետք խոնարվեք եւ այդ ամոթի միջով անցնեք ու գնաք խոստովանեք ձեր մեղկերը։ Դա շատ լավ բանա, ռեգուլյար պետքա արবি դա։ Միայն թե եկեղեցու արար երզ զուշաստնում են որ երբեք ամեն մարդու առաջ մի բացեն ձեր սիրտը, որովհետև դա գանձարանն է։ Եվ ամեն, ոչ կամեն քանանայում չի գալի գնալ խոստովանել, որովհետև եթե քանանան աշխարհիկ է, եսམ་ չեմ ուզում բան ասեմ, ես չեմ ուզում ոչ մինի ազնիվ անխոճ աշխատող Քրիստոսին նվիրված քանաններին։ Խոնարումս նրանց։ Բայց կան նաև շատ մարդիկ, եւ ինչպես Տեր Հիսուսը զգուշացրեց, շատ գայլեր կան ղարների մորթիներով։ Մի գնացեք իրանց մոտ, այլ եկեգեցի եկնում։ Միաթ լսեք, տեսեք ի՞նչ է քարոզուն կանան։ Խոսում է այս աշխարհի մասին, խոսում է այս աշխարհի մեր հայրենիքի խնդրի մասին, թե խոսում է ապաշխարհության մասին, որ փոխվեն։ Որովհետև խնդիրները լուծում են, երբ որ մենք փոխվում ենք, քանի մենք չփոխվենք, խնդիրները չեն լուծվելու։ Ամենից աստուծերնա։ Նորից կարդացեք Եսայի մարգարեության 58-րդ գլուխը։ Եվ երկրորդ օրինաց գրքի 8-րդ գլուխը որ մեն այդ ժամանակ ամեն մարդու առած իրքնը դիտի մի բացեք այո պետքա լավ բան կլինի եթե դուք կանքում չեք ապաշխարել եւ որ գնում եք եկեղեցի տեսնում եք որ հոգեւորականնա որ խրատա տալիս հայրաբար ամոտենում սիրում է Հիսուսին խոնարհ ծիրտ ունի իան ասեք ասեք Տերայ ասե, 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 եր կամ հայրս որ ինչպես են ապաշխար ինչպես են խոստովանում մեղքերը ես ունեմ առաջի անգամ խոստովանé ու խոստովանության ժամանակեր են ամենա ինտիմ բան դես բաների մասին մի պատմեք ասեք օրնակի համար ես ես բան եմ արել ես շատ եմ ցավում դրա համար Խնդրում եմ աղոթեք իմ համար, օկնեք ինձ ազատվելս մտքի ծանրությունից։ Որիշ հարց՝ ինձ դժվար չի պահպանելը պատերազմի օրերին ամեն շաբաթ ծոմել པ་ացի, աղոտկով եւ ապաշխարությամբ։ Ապրում եմ Ռուսաստանում մի փոքրիկ քաղաքում, որտեղ հայական եկեղեցի չկա։ Միևնույնն է, հաճախում եմ եկեղեցի։ Իհարկես հետեւյալն է. Ես հիշողության խնդիր ունեմ եւ բացի հայր մերից անգիր ոչ մի աղոթք չգիտեմ։ Աղոթում եմ այնպես, ինչպես սիրտս է թելադրում, ինչպես աղոթել։ Սիրելի բարեկամ, լավ է որ հայր մերը գիտեք, ուշադրությամ բաղոթեք այդ աղօթքը։ Աղօթքը, ինչպես մեր նարեկացին է ասում, սրտի խորքից խոսք է առաստված։ Ես էլ շատ աղօթներ անգիր չգիտեմ, շատ-շատերը շատ, շատ, շատ աղօթքներ անգիր չգիտեն, բայց հայր մերը որ ասում է կարող է չի ասել՝ Տեր Հիսուս Քրիստոս, ես սխալ եմ ապրում, մեղկեր եմ գործում, ներիր մեղկերը, ինձ մեղքերը, ողորմեա ինձ մեղավորից, օգնին ինձ ազատվել ինձ մեղքերից սենս խոսակցության համար հիշողություն պետք չի, չէ։ Ուրեմն դուք ձեր սրտից խոսեք։ Կամի բան որ ձեր սրտի մեջ թանջում ա ձեզ, որ մեքի նկատմամբ վատություն է կարել։ Եթե չկա, ուրեմն դուք չեք տեսնում ձեր մեղկերը, որովհետև եկեղեցու սուրբ հայրերն ասում են՝ առողջացող հոգու առաջին նշանը սեփական մեղկերը տեսնելն է, ինչպես ծովի ավազը ինչեւ դու քո ողավորությունը քո մեղկերը չտեսնես դու ոչ մի բան չես անել դրա համար հետո դու երկրորդ հարցը դրա այնց հետո այնա որ դու ուզում ես դրանից ազատվել տեսում ես այդ կրքերը այնքան ուժեղ են քեզ ու բռնել որ դու չես կարող քո ագաությունից ազատվել դու չես կարող քո չգիտեմ սելֆի գցելու ֆեյսբուք դրանից ազատվել քանի օքու ասել եմ մարդիկ ասում են չեն կարող սիրտս միշտ ուզում աս մի բան նկարեմ ինձ որ մարդիկ տեսնեն ես ինչքան սիրուն եմ ու ինձ լայքեր տան դրանից է սիրտս հոգանում տեսնու եք մարդը ոնց է բռնված իր ինքնասիրա հարվածությամբ իսկ ես ուսն ասում եմ դուք ինչպես կարող եք հավատալ եթե մարդկանցից այդ փառքը ընդունում այսինքն դուք էլ հավատք չունեք դուք եսիմ ինչ չեք կամ ասում ո ով որ իր անձը բարձացնի, պետք է խոնարվի, այսինքն քո կյանքում կլինեն հիվանդություն, հիվանդություն ես իմինչ វិเวอร์ջով որ դու փշրվես ու խոնարվես, որտեվ կարողան մեկը կպած աղօթունակ ո ու համար։ Ուրեմն աղօթքը սրտի խորքից խոսքի արա աստված, Տեր Հիսուս, եսի մեղքերը չեմ տեսնում, օկներ ինձ տեսնել իմ մեղքերը։ Դա շատ լավបាន է, աստված սիրում է այդպիսի աղօթքը, կամ եթե տեսնում եք ձեր մեղքերը, ասեք Տեր Հիսուսին, Հիսուս ջան, ես ագահ մարդ եմ, ես կաշարկ եմ միշտ վերցնում, իմ Դամես բամբասկոտ եմ չեմ կարող մես անտերսովորությանը վերջ տալ օկներ ինձ ազատվելի մես սովորություններից օկներին ց ողորմյայ ինձ Տեր Հիսուս ողորմնյայ ինձ ողորմնյայ իմ տանիկի անդամներին իմ ամուսնուն Տեր Հիսուս օկներ իմ երեխաներին ողորմություն արա ինչնա լավ ես չգիտեմ իրանց համար ինչնա լավ դու գիտես որտե դու ամենա կարող ամենաբարին ես դու ողորմություն արա ինձ ներիր իմ մեղքերը օկներ ինձ դառնալ քո ուզած մարդը սրանք սրտի խոսքից ծնված երեք ջան աշխարի ամենալավ ու գեղեցիկ աղօթքներն են։ Դες ուրիշ աղօթք պետք չի, եթե դուք այսպես եք աղօթում Ձեր Աստծուն։ Հաջորդ հարցը. Որպես մանկավարժ չսովորող, թերացող աշակերտների վրա չբար կանալ չեմ կարողանում։ Ստացվում է, որ բախཔ་հելës իզուր է։ Եվ նման մի այլ հարց. Ամեն Աստուծո օր ներողություն եմ խնդրում եւ շնորհակալություն եմ հայտնում Աստծու, բայց երբ ամենուր հանդիպում եմ կեղծ երեխուների, չեմ կարողանում չբար կանալ եւ չառանում եմ շատ դժվար է խոսալը։ Սիրելի ժողովուրդ, ես այլ որպես հայր, ընտանիքի ամուսին եւ երեք երեխաներ մեծացնող հայր ինքս շատ հաճախ առանջվում եմ այս բیسی երևույթի, որովհետեւ ես այն իմ աղոթների մեջ հարցնում ասում Տեր Հիսուս, ես երախեք եմ դաստիրակում։ Աշխարը նրանց քաշում է ես կոն, ես ունեմ քաշանես կոն, երբեմն 1-2 խոսքով դա չի ստացվում, պիտի զայնս բարձացնեմ, պիտի գորգորամ, պանջեմ։ Ինչ անեմ ես ոչ բար կանամ։ Հետո ես հասկացա, որ Ես տեսակ բարկությունը իմ շայի համար չի։ Ես չեմ բարկանում, որովհետեւ ինչ որ մեկը ինձ քիչ փող ատվել։ Ես չեմ բարկանում, որովհետեւ ինչ որ մեկը ինձ վիրավորել է իմ եսասիրությունն ավիրավորել։ Այլ ես բարկանում եմ, որpիսի որpիսի իմ երեխաներ ավելի լավ մարդ դառնան, ավելի լավ սովորեն, ավելի ազնիվ լինեն, իրենց ծնողներին հնազանդել, սովորեն։ Դա իրենց բարիքի համարա, չէ։ Գիտեք ինչ, երբ որ բժիշկը բանը անում, վիրահատում է, վիրիհանդի վերքի ցավը պատճառում, դա այդ հիվանդի բարիքի համարա, չէ, որpիսի բուժվի, որpիսի ապաքինվի, թե չէ այդ մեղ կգնալով ա, իրեն մահվանդուրը կհասցնի։ Ուրեմն Պողոս Արաքյանն ասում է, որ բարգացեք, բայց մի մեղանչեք, թող արևը մար չմտնի ձեր բարգության վրա։ Իմը ասենք թե դուք ուսուսչուի եկամ ուսուսի չեք երեխան եկավ երեխայա հաստուцо երեխայա կարող այն անց ընտանիքում իրան չեն սովորածրել աշխատուսի աշխատասիրություն կամ բան մի քիչ լավ չի սովորում բարգացակ ասենք թե արշոտիկ դասերը լավ սովորի չի կար լիցենզի վալնում բարգացակ այդ երեխու նկատմամբ արդեն ողջը պահեք հանկարծ Հաջորդ օրը Աշոտիկ ջան, բարև, ոնց ես։ Ինչ կա, ինչ կա, բալիկ ջան, այսպես, որ Աշոտիկը զգա ձեր սերը։ Եկեղեցու այլերի մոտ շատ կա, որ ասում է, եթե դու դաստիարակում ես քո երեխային, բարբուսյան, կամ ինչ գիտեմ, կարող է երբեմն ապտակես։ Դա էլա թույլատրում մեր կրոնի մեջ։ Մի՛ լսեք այս աշխարհին, որ՝ «Ա, երեխեքը իրանում կնեմ, արդ չեն դառնա, տես, գազան կդառնան»։ Բայց եթե դու պետքա դաստիարակես քո երեխուն, դիսցիպլինանես, երեխան դրա հետևը ամբողջապես պետքա ծնողի սերը, տատիկ-պապիկի սերը, մեծ եղբոր, մեծ քրոջ սերը, որչը հուսահատվի։ Սա շատ-շատ կարևոր է։ Բարգացակ գոնը մեղմի գործեք։ Բարգանալու ժամանակ գոնը ձեզ ասպեկ՝ մի վիրավորեք, ոչ մի բան չմիասեք, որովհետև դա աստուծո զավակ, աստուծո ստեղծածն է։ Իրա հետևում աստված կականաց։ Բարգացակ մեղ, մի մեղան չեք, այսինքն՝ մի վիրավորեք, այսինք, մի կըպեկետերի խոarjանապատությունը։ Հաջորդ օրն են ոխ մի པ་ եք։ Բարև Աշոտիկ ջան, որովհետև ես հիշում եմ, որ դբրոցում էի սովորում, տեսել եմ տենց բաներ, երբ էին դառնում ուսուսչի աչքի գրողը, շապատներով ոխ ապաում, մեծ քնիկ է սամութական, մեծ մարտ է սամութա տարիքով, չի կարելի ոխ པ་ել, ես ի՞նչ բանա։ Դա ահա որ մեծ մեղք մեղ է։ Բարգացակ, բայց մի մեղանչեք։ Իսկ եթե ստացվեց, որ մեղանչեցիք, եկեք, ծնկի եկեք։ եկ, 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 Աوٹ է գեւ ասեք Տեր, ես նորից մեխ գործեցի։ Գիտեք, Ռուս մի սուր կար իան կրանշտացկի։ Ինքը այդպես է, ինքը իր աւօղագի մեջ գրում ասում է, ես նորից մեխ գործեցի, Տեր, Հիսուս օկտինից ողորմյա եւ ասում է, սրտիս մեջ նորից հանդստություն եկա, որտեղ մարդը շղճած իր մեխի համար, շղճած իր ճապի շատ բարկության համար։ Ուրեմն կարեւորը, գիտեք, մեր հոգեվոր կյանքի մեջ մենք շատ հաճախ քայլում ենք, հայլում ենք եւ ընկնում ենք։ Եվ եթե վեն ենք կենում եւ ուզում ենք ելի վազել մեր հայրը, մեր Եդ որ հայրը չի ընդունի դա։ Պատկերացրեք փողոցում կանգնած եք, ձեր երեխան փոքր երեխա վազելով գալիս է դեզ նոր ճոճա անում հոգևոր տյանքի մեջ։ Վազելով գալիս է դեզ, ճամփին ընկնում է։ Դուք ուզում եք վազելքներ ամոթ։ Ունտովհամ չէ, եսսնքա վсё այս պապան չեմ սիրում, չեմ։ Չէ, դես բան չկա, չէ։ Երեխան վերակենում լացելով ուզում է գա դեպի ինձ։ Եթե մենք ճարլ լինելով մարտիկս վազում ենք դեպի մեր երեխաներին, գրկում ենք, նրանց مخիթարում ենք, па Ուրեմն ամեն անգամ երբ որ մեխ կործացի պետքա զղճալ, արցունք ཐապել, եթե հնարավոր է, եւ հետ վերադառնալ նորից մեր ֆրկիչը, մեր հայրը։ Որի՞ն է հարցը։ Եթե մարդ ապաշխար, եթե մարդ աշխատում է իր մեղքերի վրա, փորձում հրաժարվել մեղքից։ Դա արդեն իսպահկի տեսակ չէ, եւ արդյոք կոնկրետ ուտելիքից հետ կանգնենք այդքան կարեւոր է։ Ես արդեն այս հարցին պատասխանեցի, եթե դու հրաժարվում ես մեղքից եւ պայքարում ես այդ մեղքերի դեմ, դու մակառում ես քո հոգեոր կյանքի դեմ։ Դու այդ հոգեոր պատերազմի մեջ ես։ Դա պահք չէ։ Պահքենա, երբ որ դու զսպում ես քու անձը, այո, դա նման է պահքին։ Եվ պահքը մենքանում ենքանում ենք որպես այդ պատերազմի մեջ Հիսուս Քրիստոսի օկնությամբ հաղթական դուրս կանգ։ Երեխեք, ութերիքից հราชավերը կարևոր է։ Եվ եթե դու անում ես այն մնացածը, ութերիքը քո համար դառնում է երկրորդական։ Դու կերալ մի կտոր ընտիկին, քիչ, այն էլ մի կտոր։ Դու uzumes bazes gas Aստվածաշունչ կարդաս։ Դու ծառավես Աստուծո խոսքին։ Ուզում ես ասես՝ մի հատ տեսնեմ իմ Տերը ինչա ասում։ Մի հատ տեսնեմ իմ Տերը ինչա սովորացնում, որտեւ ես ուզում եմ մաքրվել էս կեղտից։ Ես ուզում եմ իմ հոգին կապի մեջ լինի շփվի Հիսուսի օկու հետ, որտեւ դա մեր գերագույն նպատակնա, որ պիսի մարդը բարձրանա եւ միավորվի իր Աստծո հետ։ Ունուտելիքը շատ կարեւոր է, եւ եթե դու տեսանելի ուտելիքից չես կարողանում քո ախորժակը միքից զսպել, վա դու անտեսանելի հպարտությունից, եսասիրությունից, ստախոսությունից, ագահությունից ո՞նց է զսպելու քեզ։ Այդ պատերազմը անօկտակար կլինի։ Ուտելիքից հրաժարվելը դա պատերազմն է, այսինքն չափավոր ուտելը դա այդ պատերազմի կարևոր տեսակն է։ Որիշ հարց։ Կարելի է արդյոք պահել պահքի մի մասը, օրինակ առաջին եւ վերջին շափատները։ Եթե ամբողջությամբ ողջ ընդհանրումը ՍՄԳ-ից հրաժարվել կարելի է, բայց կատնաբթերքից ամբողջությամբ հրաժարվել առողջական որոշակի խնդիրները առաջացնում։ Կարելի է արդյունք հաղորդություն ստանալ կաթոլիկ եկեղեցում, եթե կարանտինային պայմաններից դենելով դերսահմանները դեպի հարևան պետություն ուր հայկական եկեղեցի է փակ լինի, կարելի է արդյունք պահքի ժամանակ պլանավորել հղիություն այդ հարցը շատեվ ուզում ին պացիենտներին։ Աղյուսությունը չի կարելի պլանավորել, այդ մեխքը, այդ որ երբ որ Աստված տվեց, այն ժամանակ տվեց։ Նախ տեղից սկսենք, հա։ Ուրեմն դուք ձեր երևմա դուք բժիշկ եք եւ ձեր մաներին, حيواناتներին, patient bar-ը, չգիտեմ, ինչպես էр հայերեն, բայց գիտեք patient հիմա շատ են օգտագործում մամուլում այդ bar-ը։ Patient bar-ը лаտիններ են, նշանակում է թարապող, այսինքն՝ մարդ, որ իր քրքերից տարապում է։ Ուրեմն ձեր حيواناتներին ասեք, որ հաղթությունը չի կարելի պլանավորել, այլ մարտը պետք է նորմալ, բան, ընտանեկան կյանք ապրի եւ եւ որ աստված տվեց, տվեց։ Դա մենք։ Երբորդ, եթե ձեր քաղաքում հայարակելական եկեղեցի չկա, ղբտի կամ մյուս նյուզի եկեղեցիները, եթեով ապականបាន, ասորի չկա, որոնց հետ մենք հաղորդության մեջ ենք, եւ նույնիսկ եթե ռուսական կամ հունական եկեղեցի էլ չկա, չէ՞ եւ նրանք հնարավոր են որ հաղորդություն չտան, քանանից պետք է հարցնել։ Апа, այո, կարելի է կաթոլիկ եկեղեցում հաղորդում վերցնել, որտեղ հայրակելական եկեղեցին 1996 թվականին կոմյունիկե է ստորագրել կաթոլիկ եկեղեցի հետ Վատիկանում, դա էլ Վատիկանի վեբսայթում կա, որտեղ որ մեզ թույլատրվում է հաղորդում վերցնել կաթոլիկ եկեղեցում, ռոմեական կաթոլիկ եկեղեցում։ Հիմա ինչ վերաբերվում է ուտելիկին, ես ինչպես հասկացա, դուք բժիշկ եք եւ եթե դուք ասում եք առողջական խնդիրներ, որ երևի այդ խնդիրները կա, որովհետև շատ մարդիկ ասում են առողջական խնդիրներ իրենց արթարացնելու համար, որովհետև մի մարդ ինձ մի անգամ ասեց, գիտես, մսից հրաժարվելը շատ հեշտ էր, բայց պանիրից հրաժարվելը շատ դժվար էր, եւ շատերն ասում են, որ աղկից հետո ամնաշատը կարոտում են պանիրին, բայց այ այե հեշտ է անել հրաժարվելը։ Ուրեմն եթե իսկապես առողջական խնդիրներ կա, դուք բժիշկեք, դուք գիտեք, ապա այո, թող մարդ իր լավագույնն անի իր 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 հասակի չափով կարողանա այդ խաչը վերցնել իր վրա այդ ընթացքում բայց դուք ինձ հորդորեք որ այս 5 բաները որոնց մասին ես խոսեցի որ առանց ապաշխարության անընդունելի է առանց աոթելու անընդունելի անընդունելի է առանց ահկատին կերակրելու եւ ներյալին օգնելու անընդունելի է առանց աստվածաշունչը սովորելու անընդունելի եթե դու չունես այդ ցանկությունը առանց մի առաքինություն վերցնելու եւ դրա վրա աշխատելու եւ դա պահելու քո այդ ամբողջ յանկիտացքում այս բաները անընդունելի են գոնե եթե מסից հրաժարվում են գոնե թողես բաների վրա կենտրոնանան ամենաշատը եւserialի բարեկամներ մնաց 3 հartz եթե ծանոթ մարդ գումար է խնդրում եւ տալիս եմ սա ապա շարել է թե ոչ եթե ես գումար ունենամ տալիս եմ եւ դա չեմ էլ մտածել ապա շարելու մասին ուղակի հարցնում եմ այլ ինչ կարելի է անել մեկը մեկին ոկնելը դա ապաշխարել չէ, դա բարի գործ է։ Եվ մարդիկ մեկը մեկին գումար են տալիս տարբեր պատճաններով։ Մեկը parzapes ուզում է ոկնի այդ մարդուն դժվար վիճակից հանելու համար, եւ գումարա տալիս ծածուկ։ Ինքն նա տալիս, բայց չի ասում, ես տվեցի, ասում է, անկերես ինձ փողա տվել, ասենա տեսով կա իրեն կերակրի կամ իրեն ոկնի, որ դիմացի մարդը քեզ ամեն անգամ տեսնելուց բաց չզգա։ Օրինակ, եկեղեցու հայրերից մեկը խորթ էր տալիս, ասում էր, որ եթե դուք Ա, ձեր եկեղեցու անենք եկ ասենք իրաքյորը եկեղեցի եք գնում տեսնում եք մի հատ շատ աղքատ ներյալ վիճակի ընտանիքա կամ մարդա բանը երեք տեսակի ձև կա ոգնելու մեկը գնում ես բոլորի առաջ անում ս, լավ ես լավ մի հատ փող ես տալիս դա դու ցուսամորություն արեցիր այդ մարդն էլ բատվիճակի մեջ դրեցիր եւ մնացած մարդիկը նայելու ինքեզ ասելուն է ի՞նչ հպարտի ես ասել մարդա ցուսամոր եւ դա լավ չի նաշուշ դե մեր պատվիրանի համաձայն չի Կա երկրորդ ավելի լավ տարբերակը, երբ որ դու գնում ես այդ մարդուն ծածուկ, անում ես փող ես տալիս։ Դա ինքը լավ բան չէ, ծածուկ արեցիր, դուք ուզեցիլ մարդկանցից փարգ, բայց գիտեք ինչ, այդ մարդը ամեն անգամ ձես տեսնում ես եղվելույա, vaťազգանով, որտեվ մտածելա դու իրան օկնեցիլ բան, vaťազգալու, եթե մանավատ խոնարությունը շատ ունի։ Բայց կա ավելի լավ տարբերակը, որ եկեղեցու հայրենին խոս տալիս, տեսար ձեր եկեղեցում կամ ձեր հարևանության մեջ կամ մեկին, որ ներըլա օգնության, տալ փողը טורקանային դոքքանան տանի ասի եկեղեցու եկ եկ ամենից քեզ օկտուն են կամ ուր մեր համայնքի անդամներից մեկը օկնելա դες որ մարտը զգա որ ժողովուրդին սիրում են եւ դա լավ բան ուր գուրգուրումա փայփայումա այս անգամ այդ մարտը ամեն անգամ քեզ տեսնելուց ինքը ոչինչ զգա ինքը չի մանա որ դու ես իրեն օկնել դու էլ փարք չես ուզում աստծո եւ քո վարսկա ավելի մեծ քլինիկ Քրիստոսի առաջ բայց բարի գործությունը այդպես անելը ապաշխարություն չի ապաշխարությունն է նա որ երբոր դու քո ամբողջ կյանքը շուրես տալիս եւ դու ասում ես Սրանից հետո ի միակ նպատակը իմաստուն գնալն է։ Իր պատվիրաններին հետևելը ամեն օր ես կփորձեմ ավելի լավ մարդ դառնալ։ Դու փոխում ես քո մտքի ուղղությունը ամեն իրաքի վազում ես եկեղեցին, փորձում ես ամեն օր աստվածաշունչ կարդալ, աղոթել, քո շուրջը մարդկանց սովորեցնել, աստուծո խոսքի մասին քո երեխաներին այդպես դասեր ակել, եւ դու լացում ես քո անձյալում գործած մեղքերի համար։ Ապա աշխարել, դա նշանակում է, որ դու ընդունում ես Քրիստոսին ապ նշանակումա դառնալ, աշխարել առանց հետարի, նշանակումա սկ սակալ, սեփական մեղքերի համար եւ աստծո ողորմություն ուཐողություն եւ ապաքինում խնդրել։ Եվ եւս երկու հարցերիելի բարեկամներ։ Եթե պահքի ընթացքում մի քանի անգամ խախտվի պահեցողությունը, հարսանից ընտանիքի անդամ հավաքույտ եւ այլն եւ աններելի աններելի մեղք է արդյոք։ Ոչ, աններելի մեղք չէ։ Տեր Հիսուսն ասեց թե դե� որն է աններելի մեղքը եւ բանը։ Բայց եթե փորձեք ինչքան հնարավորա խուսափել այս տեսի բաներից, օրինակի համար Մենք մեր համայնքում գիտենք, որ քրիստոնյաները գիտեն, որ եթե պիտի հավակվենք, ապա Պապս կերակուր արինելու, որով եթե մի 15-20 ընտանիքներ կան, որ բոլորն էլ բան է, պահպահող Քրիստոսին հետեւող ընտանիքներ են։ Հսով արդեն դա էլ գիտենք։ Դուք պիտի հասնեք մի այդպիսի վիճակի, որ ձեր շուրջը այդպիսի մարդիկ լինեն, ինչքան հարավոր է շատ։ Բայց երբեմն լինում է դեպքեր, որ տեղ են հravին ու բան։ Օրինակ առաջ տարիներ առաջ Մենք չենք նայում այսպես ասած ակալենդարին, թե օրացույցին, թե ու՞ր պետք է գնանք, իշտ մի անենք, բայց երբ որ մարտը պետք է հերավիրես տունը, բանտի անես, միգուցե ընենց արա, որ եթե այնս մարտա որ աշխարի կա, պետք է լի ուտեք, խմեք, բան անեք, այնց մի սխորոված բան, թողեք զատկից հետո։ Բանը, այն ժամանակ արդեն կարող եք, մանավանդ 50 նոր փաթճ կա անդը։ Բայց եթե ստացվի հարսանիքա բան այ, բան, փորձեք ինչքան հնարավոր է քիչ ուտել։ Եթե կամ փաթիկերակ ուներ փորձեք, մարդկանց պահ պահող ճերևակ, հա։ Ձեր լավագույնն եարեք, Աստված նա իմա ձեր սրտի դիրքին, ձեր նպատակին, այլ ոչ թե դուք ինչ եք ակամ, այլ թե ձեր նպատակին թե դուք ինչ նպատակով եք դա անում։ Եվ վերջի հարցը, սիրելի բարեկամներ, եւ պահքի բոլոր իրաքիներին ապարտադիր է արժեք ապաշխարությունը։ Սիրելի բարեկամներ, մենք չենք ապաշխարում միայն իրաքիներին, մենք ապաշխարում ենք ամեն օր, ամեն վարքյան, դա մարդու մտքի ուղղությունը։ Իսկ ես քեզ վերաբերում եմ իրագիներին, Քրիստոնյա Մարթը ամեն իրագի պետքա գնա պատարակի։ Մենք սովոր եթե դուք սովորություն ունեք որ տեղ մեղը գնուն իրագի օրը, թե դες տեղ են հրաւիրում, ասեք պատարակից հետո կգամ, ժամը 1-ին 2-ից հետո։ Եթե դուք պիտի դուք մարթը հրաւիրեք, ասեք ժամը 3-ան 4-ից 5-ից հետո եկեք, ոչեն քանի որ մենք իրագի օրը առավոտյան պատարակի ենք։ Քրիստոնյա Մարթը չի կարա պատարակի չգնա, դա Պատվինանը Հիսուս Քրիստոսն ասեց՝ «Այս araw-ը քիմ հիշատակի համար» Ոස්մա ժողովուրդը չի գնում պատարակի։ Նույնիսկ մեր Երևանի բոլոր եկեղեցիները լսենք, ես մի անգամ հաշվար կարդացի, մոտավորապես ամբողջ բնակչության 90%-ն չի տեղավորվի եկ բոլոր եկեղեցիներում, եթե եկեղեցիները լեփ-լեսուն լինեն։ Լսեցի, որ պատերազմի ժամանակ շատ մարդիկ են գնում եկեղեցի։ Հետո լսեցի, որ պատերազմից հետո կչացավ այդ բանը։ Իսկի քայլի դենս։ Մենք պետք է միշտ հավատանին լինենք Քրիստոսին, մեր Աստծուն։ Ուրեմն, սրանք բոլոր հարցերի պատասխանները ինչքան որ կարողացած է իրենի բարեկամներ փորձեք ինչքան հնարավոր է պահել պահը կերակուրը մի կողմ, բայց բացի դրանից 5 բան առանց որի պահեցողությունը չի ընդունվում նախ կարդացեք Եսայի Մարկարեի 58-րդ գլուխը խնդրում եմ շատ կարդացեք աստվածաշունչից կարդացեք 5 կտականի գրքերը նոր կտականի գրքերը տեսեք Հիսուսն ինչա ասել անել ինչ չասել չա եւ պահեք այս 5 բանը զուգահեռաբար ուտերիքին Այս 5 բաները այնքան կարևոր են որ առանց դրանց ոչ ովի մեկի է սուրտելիքից պայծօղությունը չի ընդունում, քանի որ Աստված չի ուզում դատարկ ստամոքս, այլ մաքուր եւ ապաշխարող սիրտ։ Առաջինը՝ Մարտը պիտի ուզենա ապաշխարել ու իր կյանքը նվիրել Քրիստոսին։ Եթե սա չեք ուզում անել, իզուเรք ապա, իզուเรք ձեզ տանջու։ Երկրորդ՝ Մարտը պետքա ավելի շատ աղօթքի, որտեւ աղօթքի, որտեւ ապակնո աղօթքը գնում են իրartifactId, եթե դուք ինչ-ի՞մա ուրեկա երկու անգամ եք աղօ դեդուք մինչե համա մի անգամ եկ աղօթում ամեն օր, մի հատ երկրորդը ավելացրեք աղօթ դրեք օյան։ Եթե մինչե համա ընդհանրապես ամեն օր աղօթելու սովորություն չունեք, գոնե սկսեք օրեկան մի անգամ քնի ձարթնեցիք, մի հատ աղօթ կարեք, նոր ձեր կյանքը սկսեք։ Երորդ՝ բարի գործեր։ Աղքատին ու ներյալին պետքա հասնել։ Արանս դրա անօթեվանին պետքա փորձել ինչ որ կեր տեղավորել։ Տկկլորին պետքա փորձել շորտալ։ Լիքը զինված զինվորներ կան, որոնք ընտանիկում հայր չկա այսօր ընտանիկներ կան որոնց զինվոր հայրերը իրենց կյանքը տվեցին մեր եկեղեցուն մեր, մեր ազգին գնացեք գտեք օգնենք մի բանով հասեք ինչքան հնարավորա ծածուկ չորրորդ սովորեք աստուцо խոսքը եւ հինգերորդ վերցրեք մի araքինություն որ դուք ճունեք ասենք անհամբերություն համբերություն կամ բան դիմանալ կամ խոնարվել մի araքինություն մի բարի գիծ մնավորությամ որ դուք ճունեք եւ այդ araքինությունը դրա վրա աշխատեք դրա վրա марզեք ձեզ, հա, ճգնեք դրա վրա, ճգննավոր բառն է այն, որ մարզում ա իրան, ճգնում ա այդ բանը, ճիգ թափեք, որ այդ արակերությունը, arachinությունը ձերք բերեք, եւ այն ձեր այդ մնա պահկից հետո, որ պեսի դուք պահկից դուրս գաք, авели լավ մարդ, авели սուրբ մարդ, авели խոնարհ ու հեզ մարդ, Քրիստոսի համար авели ընդունելի մարդ։ Հիշեք, թե Աստված ինչու փրկեց Նինվե քաղաքը։ Ոչ թե որ նրանք ցոն ծոմ էին, այլ ասում է Աստված տեսավ թե նրանք ինչ արեցին, այսինքն կն ծոմ ծոմ էին։ Եթե ինչպես նրանք հրաժարվեցին իրենց չար ճանապարներից։ Մենք էլ պետք է հրաժարվենք մեր չար ճանապարներից։ Մենք պետք է սեփական անձը հետ պահենք ողբարետներից, հետ պահենք չար banերից։ Սեփական անձը տիրապետել uz aspel sovoreng, mer lezun zaspel sovoreng, mer mgumneri, tsankutsumneri, akhorjakneri zaspel sovoreng, yev etpisov darnan Kristosi amar hajeni mart, en jamanak zer aogtnen er qeltsven, aveli shat qeltsven, meng qpokhvenk, aveli urah qlinenk, aveli khaghagh kyanq kunenank yev Astvats q veranoroki mer yerkiry, yev inchpes Yesay markareyi 58-rd ghlkhume asun q veranoroki mer averakneri կվերանորոքի մեր փլատակները։ Երբ որ դա կարդացի, առաջին բանը որ մտքիս եկավ՝ Շուշի հազանջեցված եկեղեցիներ աստծի Տեր Աստված, եթե մենք Սուրբ Կյանք ապրենք, դու եք եկեղեցին ընդ կվերանորոքի այս, ինչպես որ դու խոսքես տալիս, թե դե Աստված կվերանորոքի մեր ավերակներն ու փլատակները։ Ուելի ավելի բարեկամներ, շատ խոսեցի կներեք Աստված ձեր զորքն ու պահպանու, իմ համար էլ աղոթեք խնդրում եմ, որ իմ պահպացողությունն էլ մեր բոլորի, մեր ժողովրդի օկտակար լինի եւ մենք հոգեոր օգուտով փոխված մարտ դուսկանք այս պայացողության շրջանից եւ շատ եմ խնդրում ձեզ աղոթեք որ մեր ազգը ապաշխարի շատ աղոթեք ասեք Տեր Հիսուս ես չգիտեմ դա ինչպես է լինում բայց մեր ազգին ապաշխարության տար մենակ աստված կանոմ մեր դարձերը լույսի մենակ աստված կարող է մեր ցավերը բժշկել ոչ մի մարդ ոչ մի անհատ չի կարող դանել այլ միայն մի մեր Տեր Հիսուս Քրիստոսը Աստվաճաննի ձեզ խաղաղություն բոլորիս, բարի օր եւ հուսով եմ՝ երիկապի մեջ կլինենք։ Դե լավ, ցտեսություն ձեզ։